Բարև ձեզ հարգելի գործընկերներ, հերթական անգամ ձեզ ողջունում ենք Edu Armenia-ի հարթակում։ Հետաքրքիր ևս մեկ թեմա ունենք այսօր, վստահ եմ ձեզ բավականին դուր կգա։ Մեր այսօրվա հյուրն է Արմինե Պետրոսյանը։ Արմինեն քննենք, որպեսզի ինքը ներկայացնի աշխատանքային գործունեությունը։ Իսկ ես ուղղակի ներկայացնեմ թեման։ Թեման կոչվում է արժե համակարգի ձևավորումը դասաժամի ընթացքում։ Հասկանում եք, որ կրթական համակարգի ուսուցչի, դասավանդողի, տվողի ընդհանրապես ամենակարևոր գործառույթներից մեկն է։ Շատ հետաքրքիր վերապատրաստում է ձեզ սպասում, խորհուրդ կտամ լսել, ինչպես աշխատենք, որպեսզի խնդիրներ չծագեն եւ մենք էլ հաճույք ստանանք վերապատրաստումից, տեխնիկական հարցեր կողքի թողնենք։ Ձեր էկրանի ներքևը, անկախ այն հանգամանքից հեռախոսով եք, թե համակարգչով կտեսնեք ժպիտ։ Ժպիտի վրա, եթե հարցնեք, ժպիտի վրա սեղմեք, ես ձեր անունը կմիացնեք միկրոֆոնը, խոսեք, հետո կանջատեք։ Պայմանավորվեցինք։ Եթե հարցեր չկան, որ ձեռքով եք տալիս ժպիտի վրա սեղմելով, ես սիրով հարթակը հանձնում եմ Արմինեին։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ ողջունել բոլորին, բոլոր ներկաներին, ովքեր այս պահին մեզ հետ են։ Յուրաքանչյուրիդ մեկ առ մեկ շատերին չեմ ճանաչում, բայց եթե միավորված ենք այսօր այս հարթակում, ուրեմն մենք ընդհանուր շատ բան, ջեր ողջույններ բոլորիդ, ես երկար եմ սպասել այս հանդիպմանը եւ սիրով եմ սպասել, այնպես որ ակնկալում եմ, որ մեր համագործակցությունը այն ժամանակը, որ մենք միասին պետք է անցկացնենք, պետք է լինի ցանկալի, սպասելի եւ ինչ խոսք արդյունավետ։ Ուզում եմ ողջունել Edu Armenia հրաշալի կազմակերպչական նախաձեռնության համար, սիրելի Սեդա, սիրելի Լիլիթ, դուք իսկապես մեծ աշխատանք եք տանում, քանի որ նույն հարթակում այսքան համախոհների, այսքան գաղափարակիցների միավորել եւ հնարավորություն տալ, որ մեր հոգսերով, մեր խնդիրներով կիսվենք, նաեւ մեր փորձը փոխանցենք մեկս մյուսին, սա հրաշալի հնարավորություն է, ինչի համար նորից շնորհակալ եմ ձեզ եւ կարծում եմ բոլորիս կողմից պիտի հնչի այս շնորհակալական խոսքը։ Ուզում եմ մաղթել ձեզ երկարատև աշխատանքային գործընթաց, բազմամարդ լսարաններ, իսկ ջերմ ու դրական մթնոլորտը ինչ խոսք մշտապես ապահովված է Edu Armenia-ի հարթակում։ Շնորհակալություն եւ ես մի փոքր ավելի մանրամասն ներկայանամ։ Արմինե Պետրոսյան, մասնագիտությամբ բանասեր եմ, հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի, աշխատում եմ Լևոն Միրիջանյանի անվան համար 155 դպրոցում, արդեն 26 տարի եւ վերջին 10 տարվա ընթացքում զբաղեցնում եմ նույն դպրոցի տնօրենի մասնագիտացված կրթական աջակցությունների գծով տեղակալի պաշտոնը։ Եվ պիտի ասեմ, որ հենց այս տարիների ընթացքում հնարավորություն եմ ունեցել ավելի հանգամանորեն ծանոթանալու բոլոր այն խնդիրներին, դասիրակչական խնդիրներին, որոնք առկա են դպրոցում, որոնք դրված են այսօր դպրոցի առջև, ուսուցչի առջև, կատարել եմ վերլուծություններ, դիտարկումներ, լուծման հնարավոր տարբերակներ, ինչ այսօր սիրով կներկայացնեմ ձեր ուշադրությանը եւ պետք է ասեմ, որ այո, շատ մեծ հաճույքով կլսեմ նաև կարծիքներ, ձեր դիտարկումները, ձեր վերլուծությունը եւ սիրով կընդունեմ նաև յուրաքանչյուրիդ փորձը։ Թեման այո շատ արդիական է եւ պահանջված բոլոր ժամանակների համար, արժեհամակարգի ձևավորումը սովորողների, ինչ խոսք արժեհամակարգ ասվածը շատ այսպես լայն հասկացություն է, եւ պիտի այն այսպես գլոբալ հասկացություն է եւ դրա մեջ պետք է ներառված լինեն մի շարք բարոյական հատկանիշներ։ Արժեհամակարգի ձևավորումը իրենից ենթադրում է դժվարին, տևական, համբերատար աշխատանք։ Եվ երբեք այս ոլորտում արդյունք ակնկալելը շուտափույթ կերպով եւ կարճ ժամանակներում սպասելի չէ, այնպես որ չպետք է սպասել, որ եթե մենք այսօր ինչ-որ բան ենք անում, ինչ-որ զրույց ենք ունենում երեխայի հետ, օրինակ խոսեցինք ազնվության մասին, մենք մեկ շաբաթ կամ մեկ ամիս հետո պետք է տեսնենք երեխան ազնիվ դարձել է, թե ոչ։ Ի տարբերություն օրինակ ուսումնական խնդիրների, ուսումնական նպատակների։
Եթե ուսուցիչը օրինակ, հա, մենք սովորեցնում ենք որևէ մաթեմատիկական բանաձև կամ քերականական որևէ կանոն, ապա հստակ դնում ենք որոշակի ժամկետներ, 1 շաբաթ հետո կամ 1 ամիս հետո կարող ենք գրավոր աշխատանքների միջոցով ստուգել, թե արդյունավետ է եղել մեր աշխատանքը, թե ոչ։ Երեխան հասել է այդ նպատակին, մենք հասել ենք մեր նպատակին, թե ոչ։ Նույնը չի կարելի ասել իհարկե դաստիարակչական խնդիրների լուծման վերաբերյալ, որովհետև շատ դեպքերում այդ խնդիրների լուծումը սովորողի արժեհամակարգի ձևավորումը ակնհայտ է լինում շատ տարիներ հետո։ Շատ դեպքերում մեր շրջանավարտները երբ կյանք են մտնում եւ մենք լսում ենք նրանց մասին, նրանց հաջողությունների մասին, նոր միայն համոզվում ենք, որ իսկապես արժեքներ ենք ձևավորել այդ սովորողի մեջ եւ ուրախությամբ փաստում ենք, որ այստեղ ներդրում, թեկուզ ամենափոքր ներդրումը ունենք նաեւ մենք ուսուցիչներս։ Իբրև վառ օրինակ ուզում եմ բերել ապրիլյան քարորիա պատերազմի մասնակիցներին, հերոսներին, այդ երիտասարդներից շատերը գուցե դպրոցական տարիքում որևէ բանով աչքի չեն ընկել, չեն կարևորվել, չեն դրսևորել որոշակի արժեքներ, բայց երբ հարկ եղավ, երբ պահը եկավ, նրանք հատուցեցին իրենց կյանքով, նրանք գնացին այդ պայքարին եւ բնական է նրանք կրում էին այդ արժեքները իրենց մեջ։ Նշանակում է երբեք չպետք է շտապել, որ այնինչ որ մենք անում ենք ուսուցիչներս, ամեն օր, ամեն ժամ, քայլ առ քայլ, կաթիլ առ կաթիլ, դա միևնույն է իր արդյունքը տալու է։ Գուցեև շատ տարիներ հետո, բայց անպայմանորեն ունենալու է իր դրական պտուղները։ Այնպես որ այս աշխատանքում պետք է ունենալ մեծագույն համբերություն, նվիրում, համառ ջանքեր եւ ցանկալի արդյունքը չի ուշանա, ես ձեզ վստահեցնում եմ։ Եվ այսպես սկսենք մեր այսօրվա թեմայի քննարկումը։ Ես ուզում եմ համոզվել, որ էկրանը երևում է։ Տեսնում ենք, հանգիստ աշխատեք։ Շնորհակալություն։ Խոսքս ուզում եմ սկսել մի հետաքրքիր մեջբերմամբ, իդեպ երբ առիթ է լինում դաստիարակության եւ կամ դաստիարակվածության մասին խոսելու, ես հաճախ եմ մեջբերում այս խոսքերը։ Հեղինակը Երկրորդ համաշխարհային պատերազմի մղձավանջներով անցած ականատեսն է։ Հիմա ես փորձեմ ընթերցել այդ խոսքերը։ Սիրելի ուսուցիչ, ես ապրել եմ համակենտրոնացման ճամբարի մղձավանջները։ Իմ աչքերի տեսածը ոչ ոք չպիտի տեսնի։ Հուսյալ ինժեներների ստեղծած գազախցիկներ, երեխաներ, որոնց թունավորում են կրթված բժիշկները, մանուկներ, որոնց սպանում են մասնագետ բուժքույրերը, կանայք ու նորածիններ, որոնց գնդակահարում են դպրոց եւ համալսարանավար անձինք։ Այնպես որ ես չեմ հավատում կրթությանը։ Ես մի խնդրանք ունեմ։ Օգնեք, որ ձեր աշակերտները մարդ դառնան։ Ձեր ջանքերով չպետք է ուսյալ ճիվաղներ կամ հմուտ մոլագարներ ստեղծվեն։ Կարդալը, գրելը, հաշվելը կարևորվեն, եթե դրանց շնորհիվ մեր երեխաներն ավելի բարի դառնան։ Կարծում եմ իմաստալից խոսքեր են եւ արդիական բոլոր ժամանակների համար։ Եվ այո, շատ հաճախ առօրյա կյանքում մենք հանդիպում ենք այնպիսի դեպքերի, երբ կրթված մարդու մոտ բացակայում են համակեցության տարրական նորմերը, դաստիարակվածությունը։ Մեր աշակերտներից շատերը հաջողությամբ լուծում են բարդագույն խնդիրներ, ունեն գերազանց առաջադիմություն, բայց ցավոք չեն կարողանում դրսևորել, պահպանել համակեցության կանոնները։ Լինում են նաև դեպքեր, երբ բարոյական բոլոր նորմերով օրինակելի մարդը գիտելիքների պակասի շնորհիվ պատճառով չի կարողանում իր ճիշտ տեղը գտնել կյանքում։ Եվ ելնելով այս ամենից, այն ինչի մասին խոսեցինք, առաջանում է խնդիր, առաջանում է հարց, ինչ անել, ինչու եւ ինչպես, եւ ինչպիսի դերակատարություն այստեղ պետք է ունենա դպրոցը, ուսուցիչը, որպեսզի արժեքային համակարգը ձևավորվի, ճիշտ ձևավորվի
եւ դպրոցն ավարտելուց հետո կյանք մտած անհատը, երեխան կարողանա իր տեղը իսկապես գտնել կյանքում, ճիշտ տեղը գտնել կյանքում։ Հիմա մենք կխոսենք դասին ներկայացվող դաստիարակչական մի քանի խնդիրների մասին, որոնք շատ կարևոր են եւ պահանջում են տվյալ դասաժամի ընթացքում լուծում, կանդրադառնանք նաեւ օրինակներին, թե ինչպես կարելի է այնուհանդերձ մեկ դասաժամի ընթացքում, իհարկե նորից եմ ուզում նշել, որ երբեք չպետք է սպասել, որ մենք մեկ դասաժամի ընթացքում հրաշքներ ենք գործելու, բայց հրաշքները չեն նշանակա, եթե զինվենք համբերությամբ։ Ուզում եմ ձեր ուշադրությանը ներկայացնել եւ այստեղ շատ արժևորել ՅՈՒՆԵՍԿՕ-ի կրթության հանձնաժողովի նախագահ Ժակ Դելորի կրթության 4 հիմնասյուները, առաջարկում է որպես 21-րդ դարի հարատև կրթության բանաձև, կարելի այսպես լուծել։ Մենք տեսնում ենք այս 4 հիմնասյուները՝ սովորել իմանալու համար, սովորել կիրառելու համար, սովորել լինելու համար եւ սովորել համակեցության համար։ Ուզում եմ ձեր ուշադրությունը գրավել այն հանգամանքին, որ բոլոր սյուներում իր այսպես մեծ տեղ ունի եւ մնայուն տեղը ունի հենց սովորելը։ Այսինքն սովորելը պարտադիր է բոլոր դեպքերում, անկախ նրանից մենք ինչու ենք սովորում։ Հիմա այլ են նպատակները։ Պետք է սովորել, որպեսզի իմանալ, պետք է սովորել, որպեսզի կիրառել, կյանքում կիրառել իմացածը, ունեցածը, պետք է սովորել, որ լինել պարզապես ապրել եւ սովորել, որպեսզի կարողանալ համակեցության նորմերին տիրապետել եւ հասարակության մեջ դառնալ լիիրավ քաղաքացի։ Ուրեմն այս կարծում եմ համարնիտ եք ինձ հետ, որ հենց այս սյուների վրա է հենված կրթությունը, դպրոցը եւ հենց այստեղ է, որ ուսուցիչը ունի շատ մեծ անելիք։ Ես կընդունեմ կարծիք եւ դա նորմալ է, որ ոչ միայն դպրոցի արժեվ է տարածած այս խնդիրը, ոչ միայն ուսուցչի։ Ինչ խոսք կա ընտանիք, կա հասարակություն, կա պետական մոտեցում, բայց մենք կոնկրետ այսօր խոսելու ենք հենց դպրոցի դերակատարության մասին, հենց ուսուցչի դերակատարության մասին եւ փորձելու ենք գտնել հնարավոր լուծումները, ինչու եմ ասում հնարավոր, որովհետեւ դրանք բացարձակ չեն։ Դրանք շատ այսպես հարցերից են կախված։ Փորձելու ենք առաջադրել հնարավոր լուծումներ։ Ցանկացած դեպքում ուսուցիչը իր դասաժամի ընթացքում ուսումնական խնդիրներից, ուսումնական նպատակներից բացի պետք է կարևորի նաև դաստիարակչական նպատակները։ Ինչ խոսք առարկայական պահանջները այնպիսին են, որ շատ դեպքերում գուցե եւ ժամանակ չի մնում, վարքային որոշակի, բարոյական որոշակի նորմերի անդրադառնալ, եւ պատկերացրեք, որ շատ դեպքերում այնքան ենք տարվում մեր առարկայական պահանջներով, օրինակ, որ կարող ենք չնկատել, որ վերջին նստարանին նստած աշակերտը ինչ-որ ապրումներ ունի, հույզեր ունի, վատ է զգում, կամ տարվելով բազմազան եւ բազմաթիվ խնդիրների լուծմամբ մոռանում ենք նկատել աշակերտներին, որոնք ենթադրենք, ինչ-որ մեկը վիրավորում է մյուսին, եւ այստեղ է, որ ուսուցիչը թույլ կտա դրիպումներ, ուստի պետք է ամենայն ուշադրությամբ հետևել, որ դասաժամի ընթացքում ուսումնական եւ դաստիարակչական խնդիրները մեկտեղվեն, համընթաց զարգացում ստանան։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ ուսուցչի աչքը լինի ամենատես, հոգին լինի ամենազգաց, իսկ միտքը լինի ամենաընթաց։ Այսինքն ամեն ինչ պետք է նկատի ուսուցիչը, անկախ նրանից, թե ուսումնական ինչ նպատակներ է այդ օրը դրել իր առջև։ Սերաջան, ես ուզում եմ նկատել, որ էկրանին ինչ-որ դաճ խանգարում ես։ Խնդրեի, որ ժողովուրդ ջան հասկանում, երբեմն փորձարկումներ եք կատարում, բայց մի արեք վերապատրաստման ընթացքում։ Ով գրել է, կխնդրեմ ջնջեք, հա։ Ինձ չի խանգարում, բայց ամեն դեպքում աչքի համար հաճելի չէ կարծում եմ։ Մենք նաև գեղագիտական ճաշակն ենք փորձելու ապահովել, ինչը շատ կարևոր է։ Անունը չհնչեցնեմ, ուղղակի ջնջեք, եթե կարող եք։
Լավ, շնորհակալ եմ։ Ուրեմն մենք տեսնում ենք ուսուցչին, հա, հնարավորինս գեղեցիկ արտաքինով կեցվածքով ուսուցչին, որը պատրաստվում է մտնել դասարան եւ որը պիտի դասաժամ վարի։ Եվ այս շատ համակրելի երիտասարդ ուսուցիչը իր ուսերին շատ մեծ, այսպես, բեռ ունի տանելու այդ ամբողջ 45 րոպեի ընթացքում։ Նախ ուզում եմ այստեղ մի շատ կարևոր հանգամանքի մասին խոսել, որից շատ հաճախ ուսուցիչները խուսափում են, նորմալ է երբեմն որ խուսափում են դասը պլանավորել եւ դասին մտնել հնարավորինս պատրաստ, շատ պատրաստված։ Հակառակ դեպքում, եթե մենք չենք պլանավորում մեր դասը, ապա համաձայնեք, որ պլանավորում ենք ծախողումը։ Այնպես որ հարգելի ուսուցիչներ, շատ կարևոր է որ դասին մտնել պատրաստ, ունենալ հստակ անելիքներ, ունենալ ճիշտ, ուրեմն ձևակերպված նպատակներ, ունենալ դասի ճիշտ կառուցվածք, ճիշտ հարցադրումներ, կանխատեսել անգամ հնարավոր հարցերը, որոնք կհնչեն աշակերտների կողմից, որովհետև ուսուցիչը արդեն գիտի իր դասարանի համակազմը եւ գիտի օրինակ այսինչ թեմայի մասին խոսելիս, որ աշակերտը ինչ հարց կարող է տալ իրեն։ Ուրեմն պետք է նախատեսել նաեւ ինչ հնարավոր հարցադրումներ կլինեն աշակերտի կողմից։ Ուսուցչի պատրաստվածությունը դասին մեծապես նպաստում է դասի արդյունավետությանը, մեծապես նպաստում է բազմաթիվ խնդիրների լուծմանը եւ ուրեմն շատ արդեն հաջող ընթացք է ապահովում, ինչը դասի արդյունավետության կարծում եմ համար մեկ պայմանն է։ Ուրեմն ուսուցիչը իր առջև հարց պետք է դնի, ինչ անել։ Ինչ անել, բնականաբար դասաժամը վարել, ուսուցանել տվյալ թեման, ուսումնասիրվող նյութը։ Մյուս կարևոր հարցադրումը ինչու։ Այստեղ է, որ ուսուցիչը իր առջև հստակ նպատակներ պետք է դնի եւ ոչ միայն ուսումնական նպատակներ, ոչ միայն ակադեմիական, այլ նաեւ սոցիալական կամ դասիրակչական նպատակներ։ Տվյալ դասանյութը ուսուցանելիս ինչ պետք է սովորի երեխան, ինչ արժեք պետք է ձևավորվի երեխայի մոտ, ինչ դասիրակչական խնդիր պետք է լուծվի երեխայի մոտ։ Եվ այս երկու հարցերի պատասխանները գտնելուց հետո շատ կարևոր է նաև ունենալ ինչպես հարցի պատասխանը, ինչպես հասնել նրան, որ դասը անցնի նորմալ, ուսուցիչը հասնի իր նպատակներին եւ դասը ըստ էության կայանա, ունենա հաջող ընթաց։ Այստեղ շատ կարևոր են մի քանի անհրաժեշտ պայմաններ, որ պետք է ունենա ուսուցիչը։ Նախ մասնագիտական կարողություններ, ստեղծագործական մոտեցում, որովհետև յուրաքանչյուր դասը ստեղծագործություն է։ Յուրաքանչյուր դասի պետք է պատրաստվել յուրովի։ Եվ երբեք չպետք է համաձայնեք ինձ հետ, որ լինում է։ Ուրեմն հիշեք, սա խիստ անհատական մոտեցում է, դասը պլանավորել, ստեղծագործել, արարել, որովհետև յուրաքանչյուր դասաժամ ուսուցչի համար մի նոր աշխարհ է, մի նոր ստեղծագործություն է։ Ուրեմն պատրաստեք հնարավորինս յուրովի, ստեղծագործաբար մոտեցեք ձեր դասին։ Նաև պետք է ունենալ մեթոդական հարուստ զինանոց, որպեսզի այս ինչպես հարցին տալ լուծումներ։ Որքան ուսուցիչը ունի մեթոդների հարուստ պաշար, որքան լավ է տիրապետում մեթոդներին եւ որքան շատ հնարներ գիտի, կիրառում է, այնքան իր նպատակներին ավելի հեշտությամբ է հասնում եւ այնքան դասը լինում է հաջողված։ Ուրեմն խնդրում եմ ուշադրություն դարձնել ինչ, ինչու, ինչպես հարցերին։ Ես ուզում եմ մի օրինակ բերել, այսպես յուրաքանչյուր խնդիրը ներկայացնելիս ես մի օրինակ կբերեմ։ Այս դեպքում օրինակը կհամընկնի իմ դասավանդած առարկային գրականությանը։ Օրինակ ուսուցանում եմ Տերենիկ Դեմիրճյանի ավելորդը պատմվածքը։ Ինչ ունեմ, ինչ հարցի պատասխանը։ Ինչու հարցը ձևակերպում եմ ուսումնական նպատակը երեխաները կընթերցեն պատմվածքը, կբնութագրեն հերոսներին, կվերարտադրեն պատմվածքի բովանդակությունը։ Սոցիալական նպատակ, այսինքն դասիրակչական,
պատմվածքի հերոսների օրինակով կարողանան ուրեմն գնահատել լավը եւ բարին, կարողանան բնորոշել լավ եւ վատ արարքները։ Այսինքն նպատակները արդեն դրվեցին։ Եվ ինչպես հարցին, արդեն ընթացքը պետք է ճիշտ կազմակերպել, պետք է ընտրել ճիշտ մեթոդներ։ Ես օրինակ առաջարկեմ փառաբաժան մեթոդը կամ կրկնակի գրառումների մեթոդը, ամենատարածված մեթոդներն են սրանք եւ ամենակիրառելի, բայց իհարկե յուրաքանչյուր ուսուցիչ իր մեթոդական շտեմարանից պետք է ընտրի, թե որ մեթոդը որ դասի համար կլինի առավել արդյունավետ։ Ուրեմն պետք է ունենալ մեթոդների որոշակի պաշար, արդեն կայուն պաշար, որոնք կիրառության ընթացքում նաև փոփոխության կենթարկվեն, մշակման կենթարկվեն ձեր կողմից եւ ձեզ մեծ չափով կօգնեն դասը վարելու ընթացքում։ Հիմա պետք է ներկայացնեմ ինչ խնդիրներ կան, որոնք դրվում են ուսուցչի առջև տվյալ դասաժամի ընթացքում եւ որոնք ինչ ձևով լուծելի են եւ ինչ եղանակներ պետք է առաջադրեն դրանց համար։ Ուզում եմ ընթերցել այս ուրեմն 4 խնդիրները. հաղորդակցական հմտությունների ձևավորում, համագործակցային կարողությունների ձևավորում, միմյանց լսելու, միմյանց կարծիքը գնահատելու կարողությունների ձևավորում, միմյանց նկատմամբ հարգալից վերաբերմունքի ձևավորում։ Ինչպես նկատեցիք, առաջադրված խնդիրները որևէ առարկայից չեն բխում, ընդհանրական են եւ հավասարապես կարող են դրվել եւ լուծվել ցանկացած դասի ընթացքում։ Որովհետեւ այսօր այո մեր երեխաների մոտ բացակայում է կամ թերի է ճիշտ հաղորդակցվելու մշակույթը, միմյանց լսելու մշակույթը, ավելի շատ սիրում են խոսել, քան լսել, միմյանց նկատմամբ հարգալից վերաբերմունքը, ուստի ցանկացած դասի դեպքում, եթե կիրառել նորից ճիշտ մեթոդներ, ապա կարելի է հասնել նկատելի արդյունքի։ Կոնկրետ այս խնդիրների լուծման համար առաջարկում եմ կատարել շատ համագործակցային մեթոդներ, խմբային աշխատանք, զույգերով աշխատանք։ Ուզում եմ արձանագրել նաև, որ շատ հաճախ ուսուցիչները խուսափում են խմբային աշխատանքից, մի փոքր խուսափելով հնարավոր աղմուկից, բայց ասեմ, որ այս աղմուկը ընդունեք նորմալ, այն պիտի ձևավորվի եւ դառնա աշխատանքային աղմուկ, 1, 2, 3 անգամ այս աղմուկը մեզ կխանգարի, 4-րդ անգամ արդեն չի խանգարի, պարզապես պետք է ճիշտ վերահսկել, ճիշտ ուղղություն տալ երեխաներին, անընդհատ հիշեցնել, որ պետք է պահպանել գրադարանային լռություն։ Բայց այն, որ մենք այս աշխատանքի միջոցով, խմբային զույգերով, աշխատանքի միջոցով համագործակցային մեթոդներով այս 4 խնդիրները միանգամից լուծում ենք, դա ակնհայտ է։ Երեխաները սովորում են միմյանց լսել, միմյանց կարծիքը հաշվի առնել, ճիշտ համագործակցել, հարգանք է ձևավորվում նրանց մոտ եւ ի վերջո ամենակարևոր արժեքն ենք լուծում, հաղորդակցական հմտություններ ենք ձևավորում։ Հաջորդ խնդիրներին եմ ուզում անդրադառնալ։ Տարբեր ժողովուրդների լեզվի, մշակույթի, պատմության հանդեպ հարգալից վերաբերմունքի ձևավորում, ինչ խոսք այս խնդիրը առավելապես դրվում է օտար լեզուներ դասավանդող ուսուցիչների առջև, որովհետև խիստ նաև առարկայից է բխում, բայց պետք է, այո, մենք երեխաներին պետք է խրախուսենք, որ նրանք շատ լեզուներ պետք է իմանան, շատ ուրեմն ազգերի մշակույթի պետք է ծանոթ լինեն, որովհետև այդ ձևով հարթվում է նրանց ճանապարհը դեպի համաշխարհային մշակույթ, դեպի մեծ աշխարհ, բայց անընդհատ խրախուսելով, ոգևորելով, երբեք չպետք է մոռանալ, որ մենք ունենք նաև ազգային արժեքներ, մենք ունենք ազգային ավանդույթներ, որոնց պահպանումը, մեր ինքնության պահպանումը չափազանց կարևոր է։ Երեխաներին շատ լավ սովորեցնելով օտար լեզուները, մենք միշտ զուգահեռ պետք է նրանց բերենք այն գիտակցության, որ նախ եւ առաջ պետք է լավ սովորել մայրենի լեզուն, որ նախ եւ առաջ պետք է կարևորել մեր մայրենին։
Երեխաներին ծանոթացնելով տարբեր ժողովուրդների մշակույթին եւ ավանդույթներին, անընդհատ պետք է ասել, որ մենք էլ մեր ազգային ունենք, մեր ավանդույթներ ունենք, եւ այս աշխատանքը պետք է զուգահեռ տարվի, որպեսզի գերագնահատում չլինի օտար մշակույթի եւ որը ստվեր կգցի Աստված միառասցե մեր ազգային ինքնության, մեր ազգային արժեքների վրա։ Ցավոք ուզում եմ փաստել շատ տարածված եւ բոլորիս մտահոգիչ մի խնդիր, որ մեր երիտասարդները արդեն դպրոցական տարիքից ավագ դասարաններում շատ տարվում են օտար ավանդույթներով, օտար տոներով եւ օտարամոլությունը ցավոք այսպես կամած մտնում է մեր ազգայինի մեջ, մեր մշակույթի մեջ։ Ուրեմն երեխաներին պետք է, եթե նրանց ծանոթացնում են, անգլերենի դասագրքում այդպիսի դասանյութ կա, օրինակ Սուրբ Վալենտինի տոնի մասին տեղեկատվություն է տրվում, բայց ուսուցիչը չպետք է մոռանա եւ ոչ միայն չպետք է մոռանա, այլ պետք է տեղեկատվություն, ճիշտ տեղեկատվություն հաղորդի, որ մենք ունենք համարժեք տոն, որը կոչվում է Սուրբ Սարգիս, եւ երեխաներին պետք է պարտադրի, որ Սուրբ Վալենտինի տոնակատարության մասին խոսելիս ներկայացնեն նաեւ զուգահեռաբար ներկայացնեն եւ արժեվորեն Սուրբ Սարգիսը, որովհետեւ դա մերն է, մեր ազգայինն է, մեր քրիստոնեականն է եւ այսպես երեխաների մեջ ձևավորել հարգանք ազգային մշակույթի, ազգային ավանդույթների հանդեպ։ Ես նորից պետք է փաստեմ, որ այստեղ մեծ դերակատարություն ունի նաեւ ընտանիքը, որովհետեւ գուցեև չգիտեն ընտանիքում ինչ ավանդույթներ են ձևավորված։ Մեծ չափով այստեղ իր գործոնը պետք է ունենա պետությունը, եթե մենք երեխային քարոզում ենք, որ պետք է հետևել մեր ազգային ավանդույթներին, բայց երեխաներ օրինակ հյուսիսային պողոտայում կարող են տեսնել, թե ինչ խանդավառությամբ է նշվում օրինակ Հելոուինի տոնակատարությունը, բնականաբար խնդիրը կրկնակի ծանրանում է նորից դպրոցի եւ նորից ուսուցչի առջեւ։ Բայց ասեմ, որ այս դեպքում բոլորովին էլ չպետք է սպասել որևէ մեկից, որևէ օժանդակության, ոչ ընտանիքից, ոչ պետությունից, որովհետեւ սա մեր խնդիրն է եւ ասեմ ձեզ այդ օգնությունը միշտ ուշացած է լինում, այնպես որ մեր դերը պիտի արժևորենք, մեր անելիքը պետք է անենք եւ երեխաների մեջ պետք է սերմանենք ազգային ինքնագիտակցությունը։ Հաջորդ կարևորագույն խնդիրը հայրենիքի պաշտպանության գործում սեփական դերի գիտակցության ձևավորումն է։ Ինչպես հասնել նրան, որ հենց դասաժամի ընթացքում երեխաների մոտ վերաբերմունք առաջանա, ձևավորվի դեպի հայրենիքը։ Օրինակ, նորից օրինակով եմ ուզում խոսել, կերպարվեստի դասաժամին ուսուցիչը հանձնարարում է երեխային նկարել ծաղկաման, երեխան նկարում է այդ ծաղկամանը եւ հանձնարարում է նկարել օրինակ եռագույն դրոշակ։ Երեխան նորից նկարում է այդ եռագույն դրոշակը։ Ըստ էության այս դեպքում լուծվում է կերպարվեստ առարկայի միայն ուսումնական խնդիրը։ Երեխան նկարեց, շատ լավ նկարեց, ոգևորեցին, գնահատեցին եւ այլն։ Բայց այստեղ շատ կարեւոր է, որ երբ ուսուցիչը հանձնարարում է նկարել դրոշակ, եռագույն դրոշը, նախապես գուցեև 1 օր առաջ հանձնարարի երեխային հենց կրտսեր տարիքից կարդալ դրոշի պատմությունը, խորհրդանշել, իմանալ ինչ է խորհրդանշում յուրաքանչյուր գույնը։ Եվ այս դեպքում հավատացեք, որ երեխան երբ առանց իմանալու էր նկարում, ինչ է դրոշ ուղղակի նկարում էր, այս դեպքում նա շատ ավելի խնամքով է նկարելու այդ դրոշը։ Յուրաքանչյուր ուրեմն գույնը անելուց հետո կիսվելու է իրեն կերոջ հետ, կարմիրը ինչ է նշանակում, կապույտը ինչ է նշանակում, նույնիսկ ոգևորված ուսուցչին ասելու է ես գիտեմ կապույտը ինչ է խորհրդանշում, այսինքն մենք երեխային բերեցինք այն գիտակցության, որ եռագույն դրոշը մեր պետական խորհրդանիշն է, կարելի է նույնիսկ այստեղ նաև այլ մանրամասներ հանձնարարել սովորելու դրոշի վերաբերյալ, այսինքն մատուցման ձևը, հանձնարարության ձևը արդեն փոխեց մոտեցումը, փոխեց գաղափարախոսությունը։ Եվ երեխան հասկացավ, որ այսօր դրոշը նկարում է, վաղը ինքը ծածանելու է այդ դրոշը, ավելի մեծ տարիքում զենքը ձեռքին կանգնելու է հայրենիքի պաշտպանների կողքին։
Շատ կարևոր է ուսուցչի մոտեցումը, շատ կարևոր է ուսուցիչը ինչից սկսի եւ ինչպես տանի իր հանձնարարությունը եւ տեղ հասցնի երեխային, որ նախքան հանձնարարությունը կատարելը երեխան կրի իր մեջ այդ արժեքը։ Այս առումով շատ նաեւ մեծ դերակատարություն ունեն այսօր դպրոցներում ազգային երկ եւ պար առարկայի դասավանդումը, որտեղ որ դասավանդում են կփաստեն ուսուցիչները, որ իսկապես արժեքային համակարգի ձևավորման գործում այս առարկան մեծ չափով նպաստում է։ Եթե երեխան տարիներ առաջ պարում էր Քոչարի, ուղղակի պարում էր, իսկ երբ իմանում է Քոչարի պատմությունը, ավելի մոտիկից է ծանոթանում, արդեն պարելիս մի տեսակ հպարտության զգացողություն ունի, ազգային այդ արժեքները իր մեջ կրելու զգացողություն ունի եւ արդեն վերաբերվում է վերաբերմունք, ձևավորում ենք վերաբերմունք տվյալ երեխայի, տվյալ սովորողի մեջ այդ ազգայինը դնելու, մեր ավանդականը, մեր մշակույթը դնելու գործում։ Մյուս խնդիրների մասին խոսենք նորից հանգամանալից։ Ուզում եմ սկսել գեղագիտական ճաշակի զարգացումից, ինչը շատ կարևոր է եւ նույնպես որևէ առարկայից չի բխում, կապ չունի թե մենք ինչ առարկա ենք դասավանդում, բայց մենք յուրաքանչյուր անգամ արդեն դասարան մտնելիս պետք է այն գիտակցությամբ մտնենք, որ երեխայի մոտ պետք է ձևավորվի գեղագիտական ճաշակ, ամեն ինչի հանդեպ։ Կնշանակի արդեն իսկ մեր կեցվածքը ուսուցչի արտաքին տեսքը պետք է պատճառաբանված լինի, պետք է հարմարեցված լինի, պետք է ճիշտ լինի, որպեսզի երեխայի աչքը շոյի եւ երեխան այո ուսուցչից սովորի նաեւ, որ ամեն ինչը պետք է լինի գեղեցիկ։ Մի քանի այլ օրինակներ բերեմ, երեխաներին հանձնարարում ենք ենթադրենք գործնական աշխատանք, խիստ պետք է հետևել, որ երբ մեզ վերադարձնում են գործնական աշխատանքները, թերթերը լինեն խնամված, ճմրթած չլինեն, կեղտոտ չլինեն։ Եթե մենք 1-2 անգամ այդ ձևով ընդունեցինք երեխաների աշխատանքները, ապա կնշանակի, որ մենք ոչ միայն չենք կարևորում գեղագիտական ճաշակի զարգացումը, այլ նաև անտեսում ենք այդ շատ կարևոր արժեքը։ Եթե մենք մտնում ենք դասարան, այսպես մի քանի հատ տապանակը, տետրերը մեր ձեռքին անհանգիստ, այսպես շարժու ձևով միանգամից լցվում ենք սեղանի վրա, եւ երբ մենք դասարան ենք մտնում կոկիկ տապանակով, տետրերը գեղեցիկ կապված միագույն ժապավենով օրինակ եւ խնամքով դնում ենք սեղանին, բնականաբար շատ տարբեր են օրինակները եւ ակնհայտ է, որ երկրորդ դեպքում արդեն աշակերտի մոտ ձևավորվում է արժեք, գեղագիտության ճաշակի արժեքը։ Մայրենի լեզվի դերի ու նշանակության գիտակցում։ Շատ հաճախ մայրենի լեզվի դերը, այսինքն այս խնդիրը շատ հաճախ առաջադրվում է մայրենի լեզու դասավանդող ուսուցիչներին, բայց ասեմ, որ հավասարապես այս խնդիրը պետք է իրենց առջև դնեն բոլոր ուսուցիչները։ Ոչ մի կարևորություն չունի, որ ես ոչ թե մայրենի լեզու եմ դասավանդում, այլ օրինակ ֆիզիկա, քիմիա կամ որևէ այլ առարկա, ես պետք է շատ զգույշ լինեմ, զգոն լինեմ, որ երեխաները ճիշտ խոսեն, ճիշտ արտահայտեն իրենց մտքերը, դրա համար նախ եւ առաջ ինքս պետք է անթերի տիրապետեմ բանավոր խոսքին, ճիշտ արտահայտություններ, ճիշտ առոգանություն, ուրեմն շատ կարևոր է, որ յուրաքանչյուր անգամ ուրեմն աշակերտին դաս հացնելիս ուսուցիչը կարևորի նրա բանավոր խոսքը եւ կարևորի, որ այո, ուրեմն այստեղ շատ կարևոր է, որ հայ աշակերտը շատ լավ անթերի տիրապետի իր լեզվին։ Եվ այս խնդրի լուծման հետ մի շատ կարևոր կետի եմ ուզում անդրադառնալ եւ որպես անհատական առանձին խնդրանք պետք է փոխանցեմ մայրենի լեզվի ուսուցիչներին, մեր աշակերտներին սովորեցնել ստորագրել հայերենով։ 5-րդ դասարանի դասագրքում մի դասանյութ կա, որի վերջում գեղեցիկ գլխատառերով գրված է հայը պետք է ստորագրի հայերեն։ Ուրեմն շատ եմ խնդրում ձեզ, սիրելի ուսուցիչներ մայրենի լեզվի եւ որպես անձնական խնդրանք խնդրում եմ ընդունեք եւ հետամուտ եղեք, որ ձեր աշակերտները անպայմանորեն ստորագրեն միայն հայերեն։
Եվ երբ նրանք 9-րդ դասարանում արդեն ստանում են իրենց հիմնական կրթության վկայականը, անպայման ստորագրեն հայատար։ Հետևեք նաև, եթե այսօր սոցցանցերում նաև ուսուցիչներն ու աշակերտները ընկերներ են եւ դա նորմալ է, հետևեք նաև, որ գրառումները կատարվեն հայատար։ Այսինքն, այսպես փոքր քայլ առ քայլ, կաթիլ առ կաթիլ նորից մենք ձևավորում ենք այս արժեքը երեխաների մեջ։ Եվ այո, եթե երեխան գիտակցում է, որ ինքը հայ է եւ ինքը միայն ու միայն հայերեն պետք է ստորագրի եւ մի քանիսին էլ ինքը կսովորեցնի, նշանակի այս արժեքը արդեն ձևավորված է լինում երեխայի մեջ։ Դա շատ կարևոր հանգամանք է եւ խնդրում եմ ամենայն պատասխանատվությամբ վերաբերվել սրան։ Սեփական արժանինքների, իրավունքների, պարտականությունների գիտակցում։ Շատ կարևոր է երեխաներին այո իրազեկել իրենց իրավունքների մասին, որովհետև ցանկացած մարդ պետք է իմանա ինչ իրավունքներ ունի եւ երեխաներին հաճախ սովորեցրեք, որ իրենք այո ունեն իրավունքներ, որովհետև դա դպրոցի շրջանակներում չի ավարտվելու միայն, նրանք հետո կյանք են դուրս գալու, նրանք պետք է պատրաստ լինեն պաշտպանելու իրենց իրավունքները։ Բայց իրավունքների հետ միաժամանակ շատ կարևոր է, որ երեխաներին բերենք գիտակցության այն մակարդակին, որ նրանք ունեն նաև պարտականություններ։ Ինչպես դասաժամի ընթացքում հասնել նրան։ Մենք երեխաներին տալիս ենք հանձնարարություններ եւ անպայման պետք է հետեւողական լինենք, որ այդ հանձնարարությունը կատարվի։ Երեխան պետք է գիտակցի, որ ինքը պարտավոր է, այդտեղ ունի պարտավորություն։ Կամ շատ հաճախ երեխաները կամավորության սկզբունքով են ստանցնում, հա, որևէ աշխատանք, այսինչ պաստառը ձևավորեմ, այսինչ տեսանյութը պատրաստեմ։ Նորից այստեղ պետք է շատ հետևողական լինել, որ այն աշխատանքը, որը ստանձնել է աշակերտը, անպայման հասնի ավարտին։ Եթե մենք այստեղ անուշադրություն դրսևորեցինք կամ պատասխանատու չեղանք, մեր վերահսկողությունը թուլացավ, ապա երեխան չի գիտակցի, որ ինքը ունի պարտականություն կատարելու եւ եթե ստանձնել է որևէ բան, ապա պետք է հետամուտ լինի դրա կատարմանը։ Հաջորդ կարևոր խնդիրը տրամաբանական կարողությունների խթանումն է, ինչը նույնպես ընդհանրական խնդիր է եւ պետք է զարգացնի սովորողների վերլուծական քննադատական մտածողությունը։ Պետք է մերժել սովորողների բոլոր այն պատասխանները, բոլոր այն հատվածները, որոնք գրքից են վերցված, որոնք երեխաները փորձում են ստեղծել եւ անգիր ասած ներկայացնել։ Պետք է հասնել նրան, որ երեխան թեկուզ մեկ նախադասություն, կարճ տեքստ, բայց ինքնուրույն մոտեցմամբ, ինքնուրույն ձևակերպումով, ինքնուրույն դատողություններով ներկայացնի։ Եվ այստեղ շատ կարևոր է մեր մոտեցումը, որ չսահմանափակենք երեխայի միտքը, չընդհատենք նրան, լսենք նրան, որքան էլ որ համոզված լինենք, որ նա սխալ կարծիք է, այդ պահին սխալ է խոսելու, բայց պիտի ասել ոչինչ, դու այս անգամ մի փոքր ճիշտ չասացիր, հաջորդ անգամ փորձիր ավելի ուշադիր լինել։ Բայց ամենակարևորը հասնել նրան, որ երեխաները ունենան սեփական կարծիք եւ կարողանան վերլուծաբար հանդես գալ։ Դրա համար շատ կարևոր է, որ դասին նախապատրաստվելիս մենք ճիշտ հարցադրումներ անենք, այնպիսի հարցադրումներ, որոնք ուղղորդող են, որոնք պետք է տանեն երեխաներին դեպի վերլուծություն, դեպի քննադատական մտածողություն։ Այս ուրեմն խնդրի լուծման համար շատ լավ, ուրեմն արդյունավետ եղանակ է կանխագուշակումների աղյուսակ մեթոդը, ինչը ես նորից իմ առարկայից ելնելով եմ ասում, բայց յուրաքանչյուրը կարող եք տեղայնացնել ձեր առարկայի համար։ Այսինքն ցանկացած հնար, ցանկացած մեթոդ, որը կստիպի երեխային մտածել, ուրեմն պետք է կիրառել, որպեսզի նրա մոտ զարգանա վերլուծական մտածողություն։ Բնության հանդեպ վերաբերմունքի ձևավորում։ Առաջին Արմինե, ներողություն։ Այո։ Հարց ունեմ, ուզում եմ հասկանամ ինչպես կազմակերպենք, ընթացքում եթե հարցեր լինեն, կարող եմ հիմնեցնել, թե թողնենք հարցերը վերջ։ Առաջին մասի ավարտից հետո, ես շուտով ավարտում եմ, մենք ունենանք փոքրիկ քննարկում մեթոդով, որոշակի մեթոդով, հետո կանցնենք երկրորդ մասին։ Իսկ հարցերը, եթե դեմ չեք, թողնենք վերջում։
Վերջում, այսինքն այն մարդիկ, ովքեր ձեռք են բարձրացրել, խնդրում եմ գուցե կարող եք գրել միտեղ, ես ձեռքերը տեսնում, հետո հարցերը կհնչեցնենք, հա, շատ լավ, շնորհակալություն։ Ես փորձեմ շարունակել։ Հաջորդ խնդիրը, որ նույնպես շատ կարևոր է, բնության հանդեպ փոխադարձ վերաբերմունքի ձևավորում եւ նորից բոլորովին էլ պարտադիր չէ, որ այս խնդիրը լուծի դասղեկը էքսկուրսիաների միջոցով կամ բնագիտության, կենսաբանության ուսուցչուհին, շատ կարևոր է, որ ուսուցիչը նախ ինքը կարողանա նկատել բնության ցանկացած գեղեցիկ դրսևորում, ցանկացած պահ, ցանկացած ծաղկած ինչ-որ ծառ եւ այնուհետեւ երեխաների ուշադրությունը կենտրոնացնի։ Նորից օրինակի վրա եմ ուզում բերել, մենք մտնում ենք դասասենյակ, իսկ դասասենյակի պատուհանից երևում է մի շատ գեղեցիկ ծաղկած բալենի եւ ուսուցիչը բնականաբար պետք է նկատի, որ շատ գեղեցիկ ծաղկել է բալենին եւ ոչ միայն պետք է նկատի, նաեւ երեխաների ուշադրությունը պետք է կենտրոնացնի այդ գեղեցիկ ծառի, այդ ծաղկած ծառի վրա։ Գուցե մենք այստեղ մտածում ենք, որ ժամանակի կորուստ ունենանք, այո 45 րոպեն շատ ուրեմն քիչ է, որ նմանատիպ, հա, ինչ-որ բաների շեղումների գնանք, բայց հավատացեք, դա մեզանից խլում է ընդամենը 2-ից 3 րոպե, բայց մենք արժևորում ենք, լուծում ենք շատ կարևոր խնդիր, որ երեխան ուշադիր լինի բնության հանդեպ, որ նկատի այն գեղեցիկը, այն լավը, որ կա բնության մեջ։ Եթե առարկան թույլ է տալիս առարկայի հնարավորությունները, կարելի օրինակ հանձնարարել դասը սկսել այդ ծառի նկարագրությամբ։ Եթե ոչ, կարելի է պարզապես նկատել, նույնպես եւ կարող է ենթադրենք բնության երևույթներ լինել, շատ գեղեցիկ ձյուն է տեղում, բնականաբար երեխաների ուշադրությունը շեղվում է, որքան էլ որ փորձենք կանխել, որ նրանք չնայեն պատուհանից դուրս եւ այլն, միևնույն է գրավիչ է նրանց համար այդ գեղեցիկ երևույթը, ուրեմն շատ ավելի լավ կլինի, որ մենք 1 րոպե ընդհատենք դասը, երեխաներին ցույց տանք ինչ է կատարվում դրսում, եթե նորից կհամընկնի մեր առարկայի հետ կարող ենք նաեւ բանավոր խոսք կառուցել, եթե ոչ 1 րոպե երեխաներ նայեցինք, տեսեք ինչ գեղեցիկ է եւ այլն եւ նորից շատ արագ վերադարձանք մեր դասարան, մեր դասին։ Այս դեպքում մենք նաև կարևորում ենք երեխան, եթե նրան գրավում է ինչ-որ բան, միևնույն է ինքը անդրադառնալու է նրան, անկախ նրանից, որքան էլ մենք փորձենք սահմանափակել։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք տանք նրան այդ հնարավորությունը եւ շատ արագ բերենք բոլորին դեպի դասապրոցես։ Այս խնդիրը կարելի է լուծել նաև բնության գրքում դասեր կազմակերպելու միջոցով, ենթադրենք աշուն ենք անցնում, շատ գեղեցիկ աշուն է, եթե դպրոց ունի դպրոցամեծ այգի, հենց դպրոցամերձ այգում, եթե ոչ մոտակա օրինակ բնության գրքում կարելի է կազմակերպել նաև դաս, այսինքն դաս բնության գրքում, ինչը մեկ անգամ եւս կկապի երեխաներին բնությանը։ Եթե դասարանում երեխաները աճեցնում են սենյակային բույսեր, ուրեմն պետք է ուշադիր լինել, որ ժամանակին ջրվեն, նորից եմ ասում, այստեղ նորից պետք չի կարևորել, որ անպայման դասղեկը պետք է այդ աշխատանք անի, ոչ, ես ուսուցիչ եմ, ես մտել եմ դասարան, տեսնում եմ օրինակ թոշնել է ծաղիկը, ես անմիջապես պետք է վերցնեմ ցնցուղը, ջրեմ կամ երեխային ասեմ, շատ արագ ջուր բերեք, ջրեք այս ծաղիկը, հետո նոր միայն կանցնել իմ դասին։ Այսինքն մեկ անգամ եւս երեխային վերաբերմունք սովորեցնել բնության նկատմամբ, մեր իսկ օրինակով։ Մյուս կարևորագույն խնդիրը առողջ ապրելակերպի եւ անձնական հիգիենայի, սեփական առողջության նկատմամբ պատշաճ վերաբերմունքի ձևավորումն է։ Ամեն անգամ դասարան մտնելիս ուսուցիչը նախ պետք է ուշադրություն դարձնի անպայմանորեն, որ աշակերտներ ունենան խնամված տեսք, նորից բոլորովին կարևոր չի, որ նորից այս խնդիրը ինչու եմ շեշտում, որովհետև այո, հիմնական այս խնդիրները լուծում է դասղեկը, բայց եթե ուսուցչի աչքը տեսել է, նա պետք է նկատի, նա պետք է ուրեմն ուշադրության արժանացնի։ Նման այս խնդիրը առավելապես կարող է լուծվել ինչ-որ ավելի շատ ֆիզկուլտուրայի դասաժամին, կենսաբանության դասաժամին, բայց եթե մենք ինքներս մեր դասաժամին էլ կարևորենք մեկ անգամ եւս ուշադրության արժանացնենք, որ մենք պետք է ունենանք գեղեցիկ տեսք, մենք պետք է առավոտյան շուտ արթնանանք, մենք պետք է աշխատենք առողջ սնունդ ընդունել, ապա երեխաների մոտ կձևավորվի նաև այս
այս մշակույթը, այս խնդիրը կլուծվի։ Ժամանակակից տեխնիկական միջոցների տիրապետման անհրաժեշտության գիտակցում եւ առօրյայում կիրառելու հմտությունների ձևավորում։ Ինչ խոսք այսօր ժամանակակից տեխնիկական միջոցները շատ այսպես լայն ձևով, մեծ ձևով մտել են մեր առօրյա կյանք, երեխաների մոտ առավել եւս, եւ ինչպես անել, որ այդ ամենը ճիշտ օգտագործել, նպատակային օգտագործել եւ նույն հեռախոսը, որ խանգարում է աշակերտին դասի ժամանակ, օգնի նրան։ Բնականաբար կարելի է, եթե դպրոցում կան անհրաժեշտ պայմաններ պլանշետից կամ հեռախոսից օգտվել եւ անպայման անդրադառնալ ուսումնական նյութին կամ երեխաներին առաջադրել տարբեր գործնական աշխատանքներ ներկայացնել հենց ասենք իրենց տիրապետած տեխնիկական միջոցներով։ Այսինքն իրենց ունեցածը, այն որ երեխաները գիտեն կիրառել միայն համացանցից օգտվել եւ շատ դեպքերում ոչ պատշաճ նյութեր դիտել, կարելի է բերել ուսումնական դաշտ եւ նրանց գիտելիքները ծառայեցնել ուսումնական կարևորագույն այս խնդրի լուծմանը։ Հաջորդ խնդիրը ուսումնասիրվող նյութի ազդեցությամբ ինքնաճանաչման, ինքնագնահատման հմտությունների խթանում։ Յուրաքանչյուր դասանյութ, յուրաքանչյուր ուսումնասիրվող նյութ անցնելիս պետք է կարևորել տանել այն գիտակցությանը, որ երեխաները այդ նյութի միջոցով տեսնեն իրենք իրենց, արժևորեն իրենց վերաբերմունքը, վերլուծեն, գնահատեն, իրենք ինչպես են անում, օրինակ սովորում ենք ենթադրենք կարդում ենք որևէ պատմվածք եւ իրենք այդ պատմվածքի հերոսներին բնութագրելով, ճանաչելով հանդերձ պետք է փորձեն ինքնաճանաչման, ինքնագնահատման վերլուծական աշխատանքներ կատարել։ Կնմանվեին արդյոք այդ հերոսներին, ինչու, չէին նմանվի, ինչու, այսինքն պետք է տվյալ ուսուցիչը այնպես տանի հարցադրումները, որ երեխաները ուսումնասիրվող նյութի մեջ տեսնեն իրենք իրենց եւ փորձեն կատարել ճիշտ եզրահանգումներ։ Նշանավոր մարդկանց օրինակով ինքնադաստիարակման կարողությունների խթանում։ Շատ կարևոր է, որ յուրաքանչյուր ուսուցիչ որևէ հայտնի մարդու մասին խոսելիս, դա կարող է լինել գրող, կարող է լինել պատմաբան, ազգային հերոս, կարող է լինել ֆիզիկոս կամ քիմիկոս, անպայման որևէ հետաքրքիր դրվագ, որևէ հետաքրքիր կենսագրական տեղեկություն հաղորդի տրված կոնկրետ այդ նշանավոր մարդու մասին, որը շատ ավելի է տպավորվելու երեխայի մոտ եւ տարիներ անց նա շատ լավ հրաշալիորեն հիշելու է հենց այդ օրինակը։ Եվ շատ դեպքերում հավատացեք, այդ օրինակով էլ երեխաները փորձում են դաստիարակել։ Օրինակ կարևոր եմ համարում, նորից պետք է գամ իմ առարկայի օրինակին, երբ խոսում ենք Պարուհ Սևակի մասին եւ ընթերցում ենք Ռուբեն Զարյանի հուշերը Սևակի մասին, կարդում ենք այն հատվածը, թե ինչպես է Ռուբեն Զարյանը Սևակին ծանոթացնում ռեքվիեմ ստեղծագործությանը, մտածելով, որ գյուղական ծագումով երիտասարդ է եւ հազիվ թե լսած լինի այս ստեղծագործության մասին, եւ մեկ օր հետո Սևակը Զարյանի սեղանին է դնում մի ամբողջական շարք, որը կոչվում է ռեքվիեմ, եւ պարզվում է, որ Սևակը դեռ շատ վաղուց լսել է այդ ստեղծագործության մասին եւ ոչ միայն լսել է, այլ նաեւ գրել է իր հայտնի ռեքվիեմ ստեղծագործությունը։ Ուրեմն այս օրինակը կարդալով նախ երեխաները շատ այսպես վերաբերմունքն է փոխում, սկսում են ավելի լավ ճանաչել տվյալ գրողին եւ նաեւ սովորում են, որ դաստիարակված մարդը պետք է լսի դիմացինին մինչև վերջ, առանց ընդհատելու, որքան էլ որ ծանոթ է նրա ասելիքին։ Եվ այսպիսի օրինակները յուրաքանչյուրս մեր առարկայի հետ կապված կարող ենք բերել, որը շատ տպավորիչ է լինում եւ մնում է երեխաների հիշողության մեջ երկար ժամանակ։ Եվ ուրեմն այս խնդիրը միտումնավոր եմ վերջում դրել, որովհետեւ սա շատ կարևոր է եւ երբեմն դժվար լուծելի, ստացած գիտելիքները գործնականում կիրառելու հմտությունների ձևավորում։ Ցավոք, մեր երեխաները տեսականը գործնականի վերածելու հարցում ունենում են խնդիրներ։
Այստեղ շատ կարևոր է նորից ուսուցչի դերը, որպեսզի տեսական գիտելիքները հնարավորության դեպքում դառնան գործնական։ Եթե առարկան այնպիսին է, որ կարելի է լաբորատոր փորձեր անել, գործնական աշխատանքներ հաճախակի անել, ապա այս խնդիրը շատ ավելի հեշտ է լուծվում եւ շատ ավելի արագ է լուծվում։ Ուրեմն շատ կարևոր է, որ երեխաները չմնան իրենց տեսական գիտելիքների շրջանակներում, որ այդ տեսական գիտելիքները կյանքի կոչվեն եւ գործնական կիրառություն ստանան։ Օրինակ, եթե երեխան շատ լավ անգլերեն գիտի եւ մենք որևէ ինչ-որ թեմա ենք քննարկում կամ ֆիլմ ենք դիտում, կարելի է հենց այդ աշակերտին հանձնարարել օրինակ տեղում կատարել թարգմանություն։ Եթե կենսաբանություն առարկայից ուրեմն թեման համընկնում է, կարելի է կազմակերպել ծառատուն կամ ծաղիկներ աճեցնել, այսինքն ցանկացած բան, արդեն նայած առարկան ինչ է թելադրում, բայց կարևոր է, որ տեսականից գնալ գործնական, չմնալ տեսականի տիրույթում։ Սա չափազանց կարևոր է։ Եվ ուզում եմ առաջարկել, քանի որ մեր ուրեմն թեմայի առաջին մասը հիմա պիտի ամփոփենք եւ ամփոփման համար ուզում եմ առաջարկել մի փոքրիկ երևակայական էքսկուրսիա։ Յուրաքանչյուրս մտովի տեղափոխվենք մեր դասարանը, իսկ եթե դասարանները շատ են, ընտրեք ձեզ համար ցանկալի դասարանը եւ որպես ուղեբեռ մեզ հետ վերցնենք առաջադրված խնդիրներից 3-ը կամ ձեր մոտեցումը դասիրակչական խնդիրների։ Եվ բնականաբար այն 3 խնդիրը, որը դուք ձեզ հետ կտանեք ձեր դասարան եւ կփորձեք կարողանաք տալ ճիշտ լուծումներ։ Ես ուզում եմ առաջարկել 2-3 րոպե ժամանակ դուք կատարեք գրառումներ, որից հետո ովքեր ցանկանան իսվել իրենց կարծիքով կամ առաջարկել իրենց խնդիրներն ու լուծումները, սիրով կլսենք։ Ուրեմն ընտրում ենք 3 խնդիր առաջադրվածներից կամ առաջարկում ենք մեր տարբերակը։ Մի փոքր ժամանակ մտածելու համար։ Իսկ գրառումները կատարեն չաթում հավանաբար, հա? Երևի հետաքրքիր կլինի։ Կարող են իրենց մոտ գրել եւ ներկայացնել, կարող են չաթից օգտվել։ Դուք տեսնում եք, չէ՞, ձեռքերս Էդա ջան, դուք կառաջարկեք։ Հա, առաջին 5 հոգին ովքեր ձեռքը բարձրացնեն։ Այո, բարի։ Բարի։ Ես կառաջարկեմ, ձեռքը տեսնում եմ։ Միացեք, խնդրում եմ միկրոֆոնը, երբ որ խոսեք նոր, հա։ Ես դրեմ Լավ, պատրաստ ենք լսելու արդեն առաջին 4 ձեռքեր ունենք, մեկ ձեռք, վերջին ձեռքը։ Վերջին ձեռքը։ Որ ձեռքը լսենք ուրեմն այսօր։ Առաջին 5-րդը ստացվեց, կարող եք այլևս ձեռք չբարձրացնել։ Առաջինը լսում ենք Անի Վարդանյանին։ Միացեք միկրոֆոն, խնդրեմ խոսեք, ընդհանրեք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ խոսք տրամադրելու համար, առաջին անգամ եմ ձեզ լսում և շատ հաճելի էր։ Շնորհակալ եմ այսօրվա դասընթացի համար, իսկապես շատ կարևոր հարցեր առաջ բերեցիք և շատ գրագետ և գեղեցիկ ձեր խոսքը կառուցեցիք, շնորհակալ եմ ձեզ շատ։ Այստեղ ձեր ասածներից ես ճիշտն ասած աշխատում եմ տարրական դպրոցում և չէի մտածել հայատար ստորագրության մասին, իհարկե իմ աշակերտները դեռ փոքր են ստորագրության մասին խոսելու այդտեղ քննարկումներ անցկացնելու համար, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ հենց այս տարիքից մենք պիտի սկսենք իրենց մեջ սերմանել անպայման հայատար գրել, հայատար ստորագրել, այսինքն կարևորենք, որ իրենք նաև հետագայում հենց մեր սերմերի հիման վրա արդեն բարձր դասարաններում իրենք կարողանան նաև մտածել հայատար ստորագրելու մասին։ Երկրորդը հանձնարարություններ տալ և անպայման դրանք ստուգել, հետևողական լինել, որպեսզի կատարվեն աշխատանքները։ Մենք երբեմն
մեր հագեցած առօրյայի պատճառով կամ գուցե ուրիշ պատճառներ էլ լինեն, մոռանում ենք կամ ինչ որ մի բան ենք ասում եւ դա չենք անում, դա շատ սխալ է, որպեսզի մենք երեխաների մեջ իսկապես սերմանենք պատասխանատվության զգացում եւ որպեսզի իրենց աշխատանքը սկսեն մինչեւ վերջ կատարեն, այդտեղ մեր դերակատարությունը իսկապես շատ կարևոր է եւ կարծում եմ սա աններելի կլինի, եթե որևէ մեկս վրիպենք մեր դասարանում եւ կարծիքը լսել մինչեւ վերջ երեխայի կարծիքը չընդհատել. Այո, ես նույնպես համամիտ եմ ձեր ասած մտքի հետ, որ յուրաքանչյուր երեխա պետք է կարողանա լիարժեք արտահայտել իր միտքը, իր կարծիքը, դատողություններ անել, անկախ նրանից ինչպես է մտածում, վերջում կարելի է քննարկումների միջոցով, տարբեր այլ հարցերի միջոցով գալ եզրահանգել այն կետին, որին մենք ենք ուզում ուսուցիչներս, բայց ընթացքում երեխային ասել, որ դու սխալ ես մտածում, սա մեր կողմից իսկապես հաջորդ աններելի քայլը կլինի։ Ես ընտրել էի այսքանը ամենակարևորները, չեմ ասի ամենակարևորները, բայց կարևորներից այսքանն էի առանձնացրել։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ ձեզ։ Երկրորդը Գայանե Նազարյան։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլորին, քանի որ սկզբում ողջունելու հնարավորություն չեմ ունեցել։ Ուրեմն ինչն եմ կարևորում շատ, մենք խոսեցինք մայրենիի մասին, մայրենին կարևորելու եւ գերադասելու մասին, իհարկե այդպես պիտի լինի, բայց չպիտի մոռանանք նաեւ մեր երկրորդ գանձի մասին, արևմտահայերենի մասին։ Ես մի օրինակ բերեմ, ցավոք սրտի, շատ հաճախ նկատում եմ եւ այգիներում եւ առօրյայում, խանութում, շուկայում անգամ, եթե հանկարծ որևէ սիրիահայ կամ արևմտահայերենով խոսող որևէ այլ հայի են հանդիպում, այստեղի բնակիչները ուղղակի ամենաանշնորհ ձևով ծաղրում են։ Սա ես նկատել եմ, տեսել եմ ինքս եւ չեմ հորինում հիմա այսպես ասեմ, հա, շատ ցավալի է ինձ համար, պարբերաբար աշակերտներին պիտի ներշնչենք այն միտքը, որ մենք ունենք երկու գանձ, ոչ միայն մեր արևելահայերենն է, որով մենք ենք խոսում, այլև արևմտահայերենն է, եւ նրանք էլ մեզ նման հայեր են, ներշնչենք նրանց, որ չծաղրեն, ես դա տեսել եմ, ինչպես են ծաղրում սիրիահայ երեխաներին, եւ այդ երեխաները ամաչում են իրենց լեզվով խոսել, աշխատում են լեզուն փոխել արդեն արևելահայերենի։ Սա մեծ ցավ է ինձ, անկեղծ ասած, որպես բանասերի մեծ ցավ է պատճառում, որովհետև ամեն ինչ պիտի անենք այդ երկու լեզուները պահպանելու համար։ Մենք արևմտահայերենով հրաշալի գրականություն ունենք, իրավունք չունենք ուղղակի կորցնելու։ Եվ պարբերաբար իմ աշակերտներին ես այդ միտքը սերմանում եմ, որ ոչ մի դեպքում չի կարելի ծաղրել, եթե հնարավոր է նույնիսկ կարելի է սովորել, որովհետև այդ լեզվով գրականություն եք անցնելու եւ ավելի հեշտությամբ կհասկանաք, եթե ձեր բակում, ձեր ընկերների մեջ կան արևմտահայերենով խոսողներ։ Սա առաջին ամենակարևոր բանն էր ինձ համար, միշտ նկատել եմ եւ շատ ցավոտ եմ անդրադառնում դրան, գուցե մասնագիտությունից ելնելով։ Հաջորդ խնդիրը, որին ուզում եմ անդրադառնալ, կիրառելի գիտելիքի վերաբերյալ մի այսպիսի առաջարկությունը կամ ինքս ինչպես որ արել եմ դասարանում, այդպիսի մի փորձով կիսվեմ։ Ասենք անցնում ենք ոճեր, գեղարվեստական ոճ, պաշտոնական, հրապարակախոսական, կարելի է որևէ մի ստեղծագործությունից մի հատված, ասենք Թումանյանի Մարոն կամ չգիտեմ, որևէ այլ ստեղծագործությունից մի հատված հանձնարարել, տարբեր ոճերով գրել եւ դասարանում կարդալ, այսինքն մի աշակերտ կամ մի խումբը պաշտոնական ոճով է գրում, մյուսը աշխատում է հրապարակախոսական ոճի վերածել այդ գեղարվեստական գրվածքը եւ այստեղ արդեն լրագրողական լեզվին, պաշտոնական հաղորդագրության լեզվին աստիճանաբար կծանոթանան եւ իրենք էլ այդ խոսքը լսելով կկարողանան տարբերել սա ինչ է իրականում, ինչպիսի ոճ է։ Ըստ իս սա վերաբերում է կիրառելի գիտելիքին, չգիտեմ որքան ինձ հետ համամիտ կլինեք։ Եվ արժեքային համակարգի վերաբերյալ ես դասարանում ընդհանուր մթնոլորտին կուզեի անդրադառնալ, թեև դասղեկ չեմ, բայց շատ հաճախ ինձ թույլ եմ տալիս նկատողություն անել, եթե ես տեսնում եմ, որ տղաները աղջիկներին ծաղրում են, ցավալիորեն տեսնում եմ, որ երբեմն նույնիսկ
համարձակվում են ձեռք բարձրացնել աղջիկների վրա, անպայման նկատողություն եմ անում, անպայման ստիպում եմ նրանց ներողություն խնդրել, որքան էլ որ իրենք դա իրենց պատվից ցածր են համարում, բայց այդ ծեծող տղամարդու կերպարից պիտի դեռ վաղ մանկուց աշխատենք ձերբազատվել եւ երեխաներին ներշնչել հարգանք միմյանց նկատմամբ։ Սա էլ այսպես արժե ընդհանուր մթնոլորտի վերաբերյալ այս խնդիրները առանձնացրեցի, որքան որ կարողացա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Զենֆիրա Ավետիսյան։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլորիդ։ Տիկին Պետրոսյան շատ հետաքրքիր սեմինար եք վարում։ Ես շատ հակիրճ կլինեմ։ Առաջինը ուզում եմ մի դիտարկում կամ հարց այսպիսի։ Այ դուք շատ լավ ասացիք մեծ մարդկանց օրինակը բերել երեխաներին կամ սեփական օրինակ եւ այլն։ Բայց չէ որ երեխան դաստիարակումը սովորում է ոչ միայն դասարանում, ոչ միայն տանը, այլ նաեւ դրսում, հասարակության մեջ։ Եվ այսօրվա տեխնոլոգիական հնարավորությունները թույլ են տալիս, որ ինքը անդադ լինի համացանցում եւ տեսնի համացանցի լեզուն, համացանցի մտքերը, եւ ես կարծում եմ, որ դեռահասների համար դա շատ վտանգավոր է եւ ինչը որ արգելված է եւ լավ չէ, նրանք շատերը հաճախ ձգտում են դրան։ Ինչպես եք տեսնում դուք այս խնդրի լուծումը, ինչպես անել, որ թեկուզ հեռուստացույցի մեր հեռարձակումների ժամանակ հնչում է ոչ կոռեկտ խոսք, ավելորդություններ եւ այլն, իսկ համացանցում ընդհանրապես կանայք էլ արդեն չափն անցել է եւ հայհոյանքներ են գրում, սա մի գործոն է, որ կարող է շատ ավելի ուժեղ լինել, քան շատ հայտնի մարդկանց օրինակը։ Սա դիտարկում կամ հարց, ինչպես եք տեսնում դուք դրա լուծումը եւ ինչ վերաբերում է ձեր հարցին, թե ես ինչ խնդիրներ կտանեի ինձ հետ օդապարիկով, առաջին հերթին մարդկայնություն, հանդուրժողականություն, երկրորդ եւ ինքնավերլուծության կարողություն եւ ճիշտ ինքնագնահատական, ոչ ցածր, ոչ բարձր։ Եվ եթե թույլ տաք այս մարդկայնության համար ես վաղուց գիտեի, բայց երեք համացանցում էլի կարդացի, կարծում եմ բոլորին էլ հետաքրքիր կլինի, որտեղ հարց էին տվել մաթեմատիկայի դասին ինչ արժեք կարելի է զարգացնել, ֆիզիկայի դասախոսը մտնում է լսարան, գրատախտակին գրում է 1, ասում է սա ձեր մարդկայնությունն է, հետո 0, սա ձեր ձեռքբերումներն են, մի հատ էլ 0, սա ձեր ինքնաճանաչումն է, սա մի հատ էլ 0, մինչև 0-ների թիվը անցնում է, 10-ից երևի անցնում է եւ ամեն անգամ ձեռքբերումներ, հարստություն, ճանաչում եւ այլն եւ այլն։ Հետո հետ է գալիս ու ջնջում է այդ 1-ը։ Ասում է մնացած 0-ները արժեք ունեն, առանց այս 1-ի, այսինքն առանց մարդկայնության ցանկացած ձեռքբերում արդեն արժե զրկվում է։ Ես դա էի ուզում ասել, շնորհակալություն, այսքան։ Ես փորձեմ պատասխանել, չնայած որ պայմանավորվեցինք հարցերը վերջում, բայց ամեն դեպքում շնորհակալություն դիտարկման համար։ Եթե հիշում եք, ես իմ խոսքում նախապես մինչև հիմնական ինքին անցնել ասացի, որ այո, միայն դպրոցով չի կարող որոշվել սովորողի արժեհամակարգի ձևավորումը, դրա համար շատ այլ գործոններ կան, ընտանիք, հասարակություն, միջավայր, բայց մեր խնդիրն է այսօր այս պահին, այսինքն թեմայի շրջանակներում նաև տալ այնպիսի լուծումներ, որոնցով սովորողի արժեհամակարգը կձևավորվի հենց դասապրոցեսի ընթացքում։ Բնականաբար, այո, ձեր ասած գործոնները շատ բացասաբար են անդրադառնում, բայց ցավոք սրտի ուսուցիչը չի կարող այնքան մտնել ընտանեկան ավանդույթների մեջ, այնքան մտնել հասարակության մեջ, որ սովորողին արգելի մի բան անելու, որի վերահսկողությունը եւ գուցե շատ դեպքերում իրավունքը չունի։ Բայց որ ուսուցիչը իր առջև խնդիր պետք է դնի, որ ինձ տրված է այս 45 րոպեն, ես ինչ կարող եմ անել այս 45 րոպեի ընթացքում եւ հստակ ունենա խնդիր եւ հասնի իր առջև դրված խնդրի լուծմանը։ Դա միանշանակ կարող է, թե որ չափով ինչպես կաշխատի եւ ինչպես կձևավորվի տվյալ երեխայի արժեհամակարգը,
Բնականաբար յուրաքանչյուրի համար սա անհատապես պետք է լինի։ Մեկը եթե որ լավ ընտանիքում է մեծանում, շուտ կձևավորվի, լավ շրջապատ ունի, բնականաբար դրական արդյունքը ավելի տեսանելի կլինի, իսկ այն երեխան, ով ցավոք սրտի ունի համապատասխան դրական միջավայր, ցանկալի արդյունքի մասին խոսք լինել չի կարող։ Մեր խնդիրն է այսօր ուսուցչի դերակատարությունը, դպրոցի դերակատարությունը, ինչպես անել, որ արժեքները այնուամենայնիվ ձևավորվի որոշակի արժե համար։ Լավ, երկերը կարծես թե շատանում են։ Ես ուղղակի ժամանակը խնայել, հույս ունենամ մեր ձեր բարձրացնողներ չեն նեղանա, եթե մենք փորձենք լսենք ձեզ վերջում, հա։ Եթե դեմ չեք, եկեք հիմա շարունակենք, քանի որ շատ ձեռքեր կան, վերջում ժամանակային սահմանափակում չենք տա, ուղղակի կլսենք բոլոր ցանկացողներին։ Լավ, շարունակենք։ Ես շարունակեմ, Սեդա ջան։ Հա, որովհետև ձեռքերը շատ հասկացա։ Ինձ թվում է Լավ, բարի։ Վերջում ձայնի իրավունք կա, ովքեր կցանկանան խոսել։ Այո, սիրով։ Լավ, ուրեմն մենք վերադարձանք մեր երևակայական էքսկուրսիայից, նորից անդրադառնանք մեզ հուզող խնդիրներին եւ այս մասում խոսելու ենք ուսուցչի անձնական օրինակի մասին, այսինքն որքանով եւ ինչ չափով ուսուցիչը իր օրինակով կարող է նպաստել, որ սովորողների մոտ ձևավորվեն որոշակի արժեքներ։ Եվ խոսքս ուզում եմ սկսել այս շատ բովանդակալից ասույթով եւ շատ կարեւոր Ռիչարդ Բախի խոսքերն են. Քո ուսուցիչը նա չէ, ով քեզ սովորեցնում է, այլ նա, ումից դու ինքդ ես սովորում։ Կարծում եմ կփաստենք այն հանգամանքը, որ աշակերտները այո շատ դեպքերում փորձում են նմանվել իրենց ուսուցիչներին, ընդօրինակում են եւ շատ դեպքերում մասնագիտություն ընտրելիս իրենց աչքի առաջ ունենում են նաեւ իրենց ուսուցիչին։ Ես օրինակ իմ մասնագիտությունը այդպես եմ ընտրել, նմանվել եմ իմ հայոց լեզու գրականություն դասավանդող ուսուցչին եւ չեմ զղջում դրա համար։ Մենք էլ յուրաքանչյուր անգամ դասարան մտնելիս մենք պիտի մտածենք, որ այսքան 30-35 աշակերտներ բոլորը մեզ են նայում եւ բնականաբար նայում են մեզանից մի բան սովորելու, մի բան հայտնաբերելու տակնությամբ, ակնկալիքով, ուրեմն պետք է շատ մեծ կարևորություն տալ ուսուցչի անձնական օրինակին։ Հիմա ինչ կարող է անել ուսուցիչը, որ իր անձնական օրինակը նպաստի եւ ձևավորի որոշակի արժեքներ։ Ուզում եմ սկսել նախ դասի մուտքից։ Փորձառու ուսուցիչները կփաստեն, որ որքան հաջողված է դասի մուտքը, այնքան հաջողված է ընթացքը եւ այնքան տեսանելի են նպատակներն ու խնդիրները։ Բոլոր դեպքերում, անկախ նրանից մենք ինչպիսի օր ենք ունեցել, ինչպիսի տրամադրություն ունենք, նախորդ ժամին որ դասարանում ենք եղել, դասարան մտնելիս պետք է մտնել բարձր տրամադրությամբ, լավ տրամադրությամբ եւ սիրալիր ողջունել մեր աշակերտներին։ Որովհետեւ յուրաքանչյուր անգամ մենք պիտի մտածենք, որ մենք նոր աշխարհ ենք մտնում։ Մենք նոր աշխարհ ենք բացահայտելու նրանցից յուրաքանչյուրի մեջ։ Սա շատ կարևոր է նաև այդ բարևելու մշակույթը սովորեցնել մեր երեխաներին։ Ցավոք սրտի այսօր այո շրջապատում մեր երեխաները բարևի ոչ նախընտրելի տարբերակներն են ընտրում։ Ուրեմն պետք է այդ բարևելու մշակույթը, ճիշտ բարևելու, սիրալիր բարևելու, օրը սկսել բարևով, իսկ այս ամենին ուսուցիչը նախ եւ առաջ պետք է հասնի իր անձնական օրինակով։ Եվ հավատացեք, որ աշակերտները հետո այնքան են սովորում այս դրական բարևին, սիրալիր բարևին, որ եթե ինչ որ մի օր անկախ ամեն ինչից կլինի նաև տրամադրության անկում, անմիջապես շատ այսպես զարմացած ու տխուր նայում են, թե տեսնես ինչ է եղել այս ուսուցչին, որ այսօր չի շփվում։ Եվ ժպիտը դառնում է դասի պարտադիր պայման, ինչը կարծում եմ չափազանց կարևոր է։ Որովհետև մեր աշակերտները կհասկանան, որ այդ հանդիպումը շատ սպասված է եղել, որ դուք շատ եք սպասել, որ իրենց հանդիպեք, ինչպես որ ես էի այսօր անհամբեր սպասում մեր հանդիպմանը, եւ կսովորեն, որ միմյանց պետք է դիմավորել սիրալիր։ Իրենք էլ կսովորեն,
ճիշտ բարևել միմյանց եւ անպայման ճիշտ ձևով։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ նորից ուսուցչի անձնական օրինակ այստեղ պետք է դերակատարություն ունենա, գիտենք, որ ուսուցչի առջև պահանջ կա դրված հաշվառում կատարելու եւ ուսուցիչը պետք է մտնի դասարան, պետք է մատյանում, գրանցում կատարի բացականներին, հարցնի դասարանի ավագին կամ ով այդ գործառույթը կատարում է, ով է բացակամ, նշանակի բացակայությունը եւ անցնի իր դասին։ Բայց ես ուզում եմ առաջարկել հաշվառման այլ տարբերակ, այսինքն մենք միայն նախադասությունը փոխելով, միայն բառերը փոխելով, դասիրակչական շատ կարևոր խնդիր ենք լուծելու։ Ոչ միայն այդ բացական ենք նշանակելու եւ անցնենք առաջ, այլ պետք է հարց տալ, արդյոք բոլորն են ներկա, սիրելի աշակերտներ, որպեսզի կարևորենք ոչ թե բացակա աշակերտներին, այլ ներկա աշակերտներին։ Ինչը կարծում եմ չափազանց կարևոր է նախ նկատել ներկաներին, որովհետև մենք էլ այս տարիքում շատ սիրում ենք նկատված լինել, շատ սիրում ենք, որ մեզ նկատում են եւ շատ հաճախ բազմամարդ ժողովներին, երբ մասնակցում ենք, տեսնում ենք առանձնապես ոչ ոք չնկատեց մեր ներկայությունը, մի փոքր նեղվում ենք եւ մտածում ենք լավ թե հաջորդ անգամ կարելի է չմասնակցել, միևնույն է ոչ ոք չի նկատում։ Ուրեմն մենք ընդհանրապես հարցադրումն ենք փոխում, բայց նրանով շատ կարևոր դասիրակչական խնդիր ենք լուծում։ Միևնույն է, էլի նույն աշակերտը մեզ ասելու է, որ ոչ բոլորն են ներկա, այս աշակերտները բացակա են, բայց հարցադրումը փոխելով մենք կհասկացնենք մեր սովորողներին, որ յուրաքանչյուր աշակերտ կարևոր է ուսուցչի համար, որ յուրաքանչյուրի ներկայությունը նկատեց ուսուցիչը եւ կսովորեն իրենք եւս նկատել միմյանց եւ կարևորել յուրաքանչյուրի ներկայությունը։ Նախքան դասը սկսելը շատ կարևոր է ուշադրություն դարձնել դասասենյակի հիգիենիկ վիճակին։ Եթե ուսուցիչը մտել է դասարան եւ տեսնում է, որ առանձնապես չի փայլում դասարանը կամ պետք չէ շատ ժամանակ հատկացնել ամբողջական մաքրություն անելու համար, բայց գոնե կարելի է բացել պատուհանը, որպեսզի մաքրոտ լինի, ուսուցիչը նորից հենց իր անձնական օրինակով ենթադրենք մտել է դասարան, տեսնում է ջնջոցը ընկած է հատակին, բոլորովին վատ չի լինի եւ նույնիսկ շատ լավ կլինի, որ ուսուցիչը վերցնի այդ ջնջոցը դնի համապատասխան տեղում եւ երեխաներին սովորեցնի, որ եթե ձեր շրջապատում նկատում եք ինչ-որ բան այնպես չէ, ամբողջ թե թափթփված է, պետք է ժամանակին նկատել այդ խնդիրը եւ վերացնել։ Որ հաճախակի պետք է օդափոխել դասասենյակը, որովհետեւ երեխաներին շատ անհրաժեշտ է այդ մաքուր օդը։ Պետք է հետևել, որ իրերը իրենց տեղում լինեն եւ խնամված ձևով լինեն։ Ուրեմն նորից մենք այստեղ շատ քիչ ժամանակ ենք հատկացնում, 1-ից 2 րոպե, բայց եթե թողնենք այնպես ինչպես որ կա եւ այդ անփույթ եւ անխնամ վիճակում մեր դասը վարենք, մենք երեխաներին կսովորեցնենք, որ դա նորմալ է։ Բայց երեխաների մեջ պետք է ձևավորել մշակույթ, կոկիկ պահել շրջապատը եւ որոշակի վերաբերմունք ունենալ։ Նրանք պետք է սովորեն, որ հիգիենիկ նորմերի պահպանումը կարևոր է եւ միշտ պետք է ուշադրություն դարձնեն իրենց շրջապատին։ Շատ կարևոր է, որ ուսուցիչը ճիշտ հետևի ժամանակին, ճիշտ տնօրինի ժամանակը, որովհետև այդ 45 րոպեն պետք է ճիշտ բաշխել, յուրաքանչյուր մասի համար հստակ ժամկետներ սահմանել։ Նախ որ ամենակարևորն է, որ ուսուցիչը պետք է ճիշտ ժամանակին մտնի դասարան, այսինքն շատ ճշտապահ պետք է լինի, հակառակ դեպքում երբեք չեն կարող աշակերտին ասել ինչպես դասից ուշացել։ Շատ կարևոր է, որ երբ աշակերտներին հանձնարարություն ենք տալիս, հստակ ժամանակ սահմանենք, օրինակ տալիս ենք առաջադրանքը եւ ասում ենք առաջադրանքի կատարման համար ունեք 5 րոպե ժամանակ, որպեսզի նրանք կարողանան ճիշտ տնօրինել ժամանակը, կարողանան ավելի արագ դերլուծություններ անել, այսինքն չսպասեն, որ միևնույն է անսահմանափակ է, երբ ուզեն պիտի կատարեն։ Եվ հաճախակի պետք է հիշեցնել, որ օրինակ մնացել է 1 րոպե, մնացել է մի քանի վայրկյան եւ ժամանակի ավարտի հետ միաժամանակ ստուգել այդ առաջադրանքները, որպեսզի երեխաների մոտ նաեւ այդ մշակույթը ձևավորվի, որ այո, ժամանակը ինչ այսօր ամենաանհրաժեշտն է եւ ամենաթանկը, պետք է ճիշտ տնօրինել։ Եվ իրենք էլ այդ կերպ սովորեն եւ ճիշտ տնօրինել ժամանակը եւ լինել ճշտապահ։ Գնահատել աշակերտներին ըստ իրենց կարողությունների։ Հատկապես հիմա, երբ
դպրոցները անցել են համընդհանուր ներառման, շատ կարևոր է եւ այս խնդիրը շատ կարևորական է եւ մշտապես պետք է մեր ուշադրության կենտրոնում լինի, որ ոչ բոլոր երեխաներն են, որ ունեն նույն կարողությունները, ունեն հավասար ունակություններ եւ երեխայից միշտ պետք է պահանջել այն, ինչին ինքը ընդունակ է։ Հակառակ դեպքում մենք շատ մեծ սխալ թույլ կտանք եւ կխաթարենք այդ երեխայի եւ հոգեվիճակը եւ ուրեմն շատ դժվարին վիճակի մեջ կգցենք նրան։ Այս դեպքում երեխաները պետք է հասկանան, որ յուրաքանչյուրը հաջողակ է յուրովի։ Եթե տվյալ աշակերտը չի կարողանում, օրինակ, բանաստեղծությունը անգիր սովորել, թող նա լավ կարդա։ Եվ կարող է այնքան լավ կարդալ, որ մյուսները նախանձեն նրա կարդալու ունակություններին, շատ գեղեցիկ կարողանությամբ, շատ վերային խաղով, ուրեմն պետք է այդ աշակերտին ոչ թե ասել, որ դու անպայման պետք է անգիր սովորես, այլ եթե քո մոտ լավ է ստացվում կարդալը, ուրեմն դու կարդա։ Այս դեպքում երեխաները սովորում են նաև վստահել սեփական ուժերին։ Այստեղ ես մեջ բերել եմ Էյնշտեյնի հայտնի բոլորիդ շատերիդ կարծում եմ ծանոթ նկարը, երբ ուսուցիչը բոլորին տալիս է նույն առաջադրանքը, այսինքն բարձրանալ ծառը։ Եվ ուզում եմ հնչեցնել եւ շատ կարեւոր է, որ այս խոսքերը մենք մշտապես հիշենք, որ բոլորն են հանճար, բայց եթե դու դատես ձկանը ըստ նրա ծառ բարձրանալու ունակության, նա ողջ կյանքում կմտածի, որ հիմար է։ Ուրեմն մեր երեխաներին միշտ պետք է ուրեմն գնահատել ըստ իրենց կարողությունների, որպեսզի որևէ մեկը հանկարծ չմտածի, որ ինքը հիմար է, ինքը անկարող է, ինքը ունակություններ չունի, որովհետև յուրաքանչյուրը հանճար է յուրովի։ Հնարավորություն տալ երեխաներին վերլուծելու, արտահայտելու սեփական կարծիքը, սրա մասին ավելի ընդհանրական խոսեցինք, հիմա շատ ավելի մասնավոր, ուրեմն կարևորել յուրաքանչյուրի անհատական կարծիքը, անգամ եթե մենք այդ կարծիքի հետ համաձայն չենք, պետք է լսել, պետք է ընդունել, որպեսզի երեխաների մոտ զարգանա սեփական կարծիքը, սեփական տեսակետ ունենալու դիրքորոշում եւ երեխաները սովորեն նաեւ ինքնուրույն որոշումներ կայացնելու, ինքնուրույն դիրքորոշում ունենալ, ինչը շատ կարեւոր է, որովհետեւ այսօր նաեւ հասարակության պահանջն է ունենալ մտածող անհատներ, վերլուծական միտք ունեցող անհատներ, ուրեմն այստեղ շատ կարևոր պետք է լինի ուսուցչի դերը, ուսուցչի օրինակը։ Գնահատականը հիմնավորել ցանկացած դեպքում։ Երբ մենք գնահատում ենք աշակերտին առանց հիմնավորելու, երեխայի մոտ հարց է առաջանում, թե ինչու օրինակ ինքը 8 ստացավ եւ ոչ թե 9։ Ուրեմն պարտադիր պետք է ցանկացած դեպքում գնահատել, ապա հիմնավորել գնահատականը։ Թե ինչու, հա, բերել այն պատճառները, որի պատճառով գնահատականը 9-ից իջել է 8 կամ 8-ից իջել է 7 եւ նման դեպքեր։ Այս դեպքում երեխաները երբ հիմնավորած ենք ներկայացնում իրենց գնահատականներ, այլևս կասկածի տեղիք չեն տալիս։ Եվ նրանք հասկանում են, որ այդ գնահատականը իրենց վաստակած գնահատականն է։ Սովորում են իրենք էլ հիմնավորել իրենց քայլերը, այսինքն ցանկացած բան անել եւ ունենալ հիմնավորում։ Ուրեմն շատ կարեւոր է գնահատել երեխային, ապա եւ բնականաբար նույնքան կարեւոր է նաեւ հիմնավորել այդ գնահատականը։ Բացատրել աշակերտին եւ սա անել շատ հաճախակի ամեն օր, ամեն ժամ, որ վատ աշակերտ բոլորովին էլ չի նշանակում վատ մարդ։ Շատ հաճախ թույլ կարողությունների տեր երեխաները 1-2 սխալ պատասխան հնչեցնելուց հետո խուսափում են, ձեռք չեն բարձրացնում, ակտիվություն չեն դրսևորում եւ նրանց մոտ ձևավորվում է թերարժեքության զգացողություն։ Ուրեմն այս դեպքում լսելով սխալ պատասխանը երեխային պետք է ասել, որ այսօր դու սխալ պատասխանեցիր, բայց խնդրում եմ վաղը նորից նայիր այդ դասանյութը, նորից ուսումնասիրիր այս բանաձևը եւ հաջորդ դասին դու կկարողանաս անպայման կկարողանաս ճիշտ պատասխանել։ Այս դեպքում սովորողը հասկանում է, որ բոլոր աշակերտները ուսուցչի համար կարևոր են նախ եւ առաջ իրենց մարդկային հատկանիշներով, ապա հետո նաեւ գիտելիքներով եւ կսովորեն, որ պետք է նախ լավ մարդ լինել, ապա նաեւ լավ աշակերտ։ Հաճախակի ողջևորել աշակերտներին։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք նկատենք,
երեխայի ամենափոքրիկ հաջողությունը, որը գուցե այսպես շատ նկատելի չէ, շատ կարևոր չէ, կարող է մեզ համար կարևոր չէ, բայց երեխայի համար այն շատ կարևոր է։ Մի փոքր քայլ անելու դեպքում երեխային թվում է, թե ինքը ինչ-որ մոլորակ է բացահայտել, բայց ուսուցիչը պետք է նկատի, պետք է ոգևորի, որովհետև սա թևեր է տալու երեխային թռչելու ավելի վեր բարձրանալու։ Եվ երեխաները պետք է հասկանան, որ ուսուցչի համար կարևոր է իր ամենափոքրիկ հաջողությունն անգամ, եւ դա նկատվել է, եւ դա գնահատվել է։ Եվ կսովորեն փոքր հաջողություններով առաջ շարժվել, փոքր քայլերով առաջ շարժվել եւ հասնել արդեն մեծ հաջողությունների։ Շատ կարևոր է, որ ուսուցիչը դասի սկզբում ներկայացնում է, թե ինչ նպատակով է սկսելու դասը, եւ վերջում անպայման կատարել անդրադարձ, այսինքն ապահովել հետադարձ կապը։ Հասանք արդյոք մեր նպատակին, ինչն էր կարևոր, ինչը ձեզ դուր եկավ, ինչ հարցեր մնացին, ուրեմն պարտադիր այդ դասի սկիզբը եւ վերջում ավարտը պետք է տրամաբանորեն կապված լինեն մեկը մյուսի հետ, որովհետև դա կարևոր է նաև արածն ու չարածը գնահատելու համար, կարևոր է նաև հետադարձ կապը ապահովելու համար եւ ամենակարևորը, որ սովորողները հասկանան, որ պետք է անպայման ունենան վերջնարդյունք, որը շատ կարևոր է։ Այսինքն այն, ինչ որ անում են, իրենք պետք է տեսնեն դրա արդյունքը։ Եվ սովորեն նաև, որ որևէ գործ անելուց առաջ իրենց առջև պետք է դնեն հստակ նպատակ եւ պետք է ցկտեն հասնել այդ նպատակին։ Երեխաներին հաճախակի տալ ընտրության հնարավորություն։ Ինչ ընտրության մասին է խոսքը։ Բնականաբար մենք երեխաներին չենք կարող առաջարկել, այսօր դաս պարապել, թե չպարապել կամ նման հարցեր, այդ մասին չի խոսքը բոլորովին, բայց այնպիսի ընտրություն, որը առանձնապես մեզ համար կարևոր չի եւ չի խաթարի մեր ուսումնական գործընթացը, այնուամենայնիվ այդ հնարավորությունը ցանկացած դեպքում պետք է տալ երեխաներին։ Օրինակ, այսօրվա դասի համար պլանավորել եմ գրավոր առաջադրանք եւ բանավոր առաջադրանք։ Կարող եմ հարցնել, սիրելի աշակերտներ, ուզում եք գրավորից սկսենք, թե բանավորից։ Բնականաբար, գուցե ինձ համար այնքան կարևոր չէ այդ ընտրությունը կամ կարևոր չէ բոլորովին գրավորից սկսեմ, թե բանավորից, բայց երեխայի համար կարևոր է, որ ուսուցիչը իրեն տվել է ընտրության հնարավորություն, որ ինքը անմիջական մասնակից է դարձել ուսուցչի հետ եւ հնարավորություն ունի իր կարծիքը արտահայտելու, իր ընտրությունը անելու։ Այսպես փոքր օրինակներ կարելի է բերել, այս վարժությունը անենք, թե մյուսը, այնպիսի ուրեմն բաներ, որոնք ասում եմ առանձնապես չեն ազդելու մեր ուսումնական գործընթացի վրա եւ էականորեն մեզ համար նշանակություն չունեն, բայց աշակերտի համար շատ կարևոր են եւ շատ մեծ նշանակություն ունեն, որովհետեւ նրանք կհասկանան, որ ունեն ընտրելու իրավունք, թեկուզ փոքրիկ հարցերի մեջ, եւ կսովորեն կայացնել ինքնուրույն, թեկուզ եւ փոքրիկ որոշումներ։ Եվ այսպիսով մեծագույն ջանքերի եւ մեծ համբերության եւ տարիների ընթացքում սովորեցնելով, կրթելով, դաստիարակելով, արժևորելով մենք ունենանք սովորող անհատ, որը բնության մի մասնիկն է եւ պետք է գնահատի այդ բնությունը, որը հասարակության լիիրավ անդամ է, լիիրավ քաղաքացի է եւ պետք է նպաստի այդ հասարակության զարգացմանը, լավ ընտանիք կառուցի, լավ աշխատանք ունենա, իր միջավայրի, հարազատ միջավայրի ծնունդն է, ուրեմն հոգ պիտի տանի իր միջավայրի մասին, ընկերական, ընտանեկան գործընկերություն եւ այլն, որ իր միջավայրն էլ լավը լինի, ոչ միայն ինքը։ Եվ մշտապես պետք է ցանկություն ունենա ուսումնասիրել, զարգացնել իր միտքը, իր ունակությունները, շարժվել ժամանակին համահունչ եւ զգալ ժամանակի տեմպը, որովհետեւ որքան էլ լինենք զարգացած եւ գիտելիքներով հարուստ, բայց չկարողանանք ժամանակին համահունչ քայլել, չզգանք ժամանակի կյանքի տեմպը, մենք կմնանք այն դարում, որում ծնվել ենք։ Բնականաբար շատ կարևոր է, որ նաեւ անհատը, որը արդեն հասարակության լավ լիիրավ անդամ է, կարողանա իր մեջ կրել նաև այդ ժամանակի ոգով շարժվելու, ժամանակի մարտահրավերները ընդունելու գաղափարախոսությունը։
Եվ որպես անդրադարձ, ինչպես որ առաջարկեցի, որ դասի ընթացքում պետք է անել, իբրև ամփոփում, ես ուզում եմ առաջարկել, որպեսզի դուք ընտրեք 3 բան, որ հետաքրքիր էր ձեզ համար, երկուսը, որ կվերցնեք, կտանեք ձեզ հետ, եւ մեկը, որը կուզեիք իմանալ, որի մասին չենք խոսել, չենք անդրադարձել, եւ սրանով էլ կարծում եմ կամփոփենք, քննարկենք, եւ ես սիրով կլսեմ նաեւ ձեզ, որովհետեւ ես շատ խոսեցի, հուսամ չեմ ձանձրացրել ձեզ, սիրով կլսեմ նաեւ ձեզ։ Սեդրաչյան, խնդրում եմ։ Եկեք, եթե դեմ չեք գրեք պատասխանները ձեր համար, որովհետև վստահ եմ 260-ով կցանկանան ասել թե ինչ կտանել։ Իսկ հարցերը գուցե լսենք։ Սիրով։ Եկեք հարցերը լսենք, իսկ դուք ձեր մոտ գրեք։ Արդեն ինչ կուզեիք իմանալ, վերցնել ձեր հետ եւ ինչն է ձեզ հետաքրքիր։ Եվ քանի որ խոսք եմ տվել լսել բոլոր խոսնակներին, ովքեր ձեռք են բարձրացել, կսկսենք այն խոսնակներից, ովքեր առաջիններն են բարձրացել, չլսեցին։ Գայանե Կարապետյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում եք, հա։ Տիկին Պետրոսյան, շատ շնորհակալ եմ։ Շատ հաճելի սեմինար էր։ Ու գիտեք, ամենակարևորը ինչն էր, որ երբ ձեզ լսում ենք, մտածում ենք, արդյոք մենք էլ ենք նույն ձևով աշխատում, որն է մեր առավելությունը, որն է մեր թերությունը, եւ այս համագործակցությունը մանկավարժին շատ մեծ վարպետություն է տալիս։ Այո, ես ձեզ հետ համաձայն եմ։ Առաջին հերթին ուսուցիչը իր օրինակով պետք է ծառայի աշակերտին, եւ ուսուցիչը պետք է աշակերտին նայի որպես մարդ, անհատ, ոչ թե որպես աշակերտ, երեխա ու իր հրամանները արձակի։ Շատ շնորհակալ եմ ձեզ այս գեղեցիկ սեմինարն անցկացնելու համար։ Ինձ համար շատ հետաքրքիր էր, բավականին թեմաներ կար, որ ես ինքս նմանատիպ եմ, նման ձևով եմ աշխատում, եւ բաներ էլ կար, որ չեմ արել, կվերցնեմ ինձ հետ, կտանեմ դպրոց եւ կաշխատեմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Լսենք Նունե Ավագյանին։ Ողջույն հարգելի ներկաներ։ Նախ կուզեի շնորհակալություն հայտնել այս թեմայի քննարկման համար, շատ արժեքավոր թեմա է, որը մատուցեցիք հիանալի, դյուրամարս, դրա համար շնորհակալություն։ Կուզենայի անդրադառնալ արժեքողնորոշիչ ուսուցմանը, որ այսօրվա թեման է, եւ տարբեր երկրներում իրականացվում է այն բարոյագիտություն առարկայի ուսուցման միջոցով, իսկ Հայաստանում մեր հանրակրթական դպրոցներում այդ բեռը, կարելի ասած ճակերտավոր, ընկած է առարկաների վրա, այսինքն պետք է իրականացնել հայական ուսուցման միջոցով։ Դուք ներկայացրեցիք մայրենի գրականության միջոցով ոնց կարելի է կազմակերպել արժեքողնորոշիչ ուսուցումը, որը լայն հնարավորություններ է ընձեռում ուսուցչին, սակայն կուզենայի անդրադառնալ, այնտեղ հարցեր էլ կային, թե ինչպես կարելի է մաթեմատիկայի միջոցով իրականացնել արժեքողնորոշիչ ուսուցում, նպաստել, այո, միանշանակ հնարավոր է, եւ մաթեմատիկան ունի արժեքողնորոշիչ ուսուցման մեծ ներուժ։ Այդ մասով այդքանը, ես պետք է նշեմ, որ արժեքողնորոշիչ ուսուցման համար նախ առաջինը պետք է ձևավորել բարոյական միջավայր, որտեղ յուրաքանչյուր աշակերտ կհասկանա արժեքների իմաստը, բովանդակությունը, նպաստավոր պայմաններ են ստեղծվում դրա համար, այնուհետև նա կգնահատի տվյալ արժեքը եւ ի վերջո կդառնա արժեքների կրողը եւ արժեքներ փոխանցողը։ Եվ կուզեի հարց ուղղել ձեզ, հարգելի Տիկին Պետրոսյան, ըստ ձեզ, ինչը կարող է պատճառ դառնալ արժեքողնորոշիչ ուսուցման դերի անտեսման կամ նվազեցման համար, եւ հարց երկրորդ, ինչ միջոցառումների համակարգ կառաջարկեք, միգուցե մեթոդական ուղիների մշակում, գործնական ուղիներ, արժեքողնորոշիչ ուսուցման կարևորման համար եւ իրականացման համար։ Շնորհակալություն ուշադրության համար։
Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ասեմ, որ այն առարկան, որը նշեցիք բարոյագիտություն, ինքս ուսումնասիրել եմ, երբ դպրոցական տարիքում էի, մեր ժամանակներում անցնում էին եւ շատ ճիշտ էր, որ անցնում էին, սովորում էին։ Մաթեմատիկայի վերաբերյալ եւ առհասարակ բոլոր առարկաների դեպքում այսօր հանրակրթական պետական չափորոշիչը սահմանում է արարողություններ, հմտություններ եւ արժեհամակարգ, բայց քանի որ սա ներառված չէր մեր թեմայում եւ բացի այդ այսօր պետական չափորոշիչը մշակման փուլում է եւ հույս ունենք, որ մոտ ապագայում մենք կունենանք արդի կրթական պահանջները բավարարող կատարյալ հանրակրթական չափորոշիչ, այս մասով չեմ ուզում մանրամասնել, բայց ասեմ հստակ, որ յուրաքանչյուր առարկայի ներկայացված են արժեքներ, արժեքային համակարգ։ Ես փորձել էի պարզապես ընդհանրական ձևով ներկայացնել, այսինքն դնել այնպիսի խնդիրներ, որոնք լուծելի են, ավելի շատ լուծելի են։ Օրինակ, ոչ մի բան չի խանգարում մաթեմատիկայի դասաժամին լուծել հաղորդակցական հմտությունների ձևավորումը կամ միմյանց լսելու, միմյանց կարծիքը լսելու, կարևորելու կարողությունը, այսինքն այսօրվա խնդիրները, որ առաջադրվել էին քննարկման համար, դրանք ընդհանրական էին եւ ինչ որ չափով ավելի շատ առարկաների դեպքում լուծելի։ Ձեր հնչեցրած հարցի մասով պիտի ասեմ, որ ոչինչ չի կարող պատճառ հանդիսանալ արժեհամակարգի, պատճառ դառնալ արժեհամակարգի ձևավորմանը, եթե ուսուցիչը ունի նվիրում, ունի նպատակ եւ ես մեծ դեր այստեղ, մեծ դերակատարությունը վերապահում եմ ուսուցչին։ Ուսուցիչն է, որ ունի այստեղ անելիք, հստակ անելիք եւ ամենակարևորը, որ ուսուցիչը պետք է հավատով նայի իր աշխատանքին, որպեսզի նման ինչ-որ թողուբոհի մաները պատճառ չդառնան եւ ուսուցիչը չմտածի, որ ինչ եմ անում, ենթադրենք այս հասարակության պայմաններում։ Ուսուցիչը պետք է ունենա նպատակ եւ հստակ գնա դեպի իր նպատակը։ Ինձ համար ամենակարևորը այստեղ ուսուցչի դերակատարությունն է։ Իսկ միջոցառումների մասով բնականաբար դպրոցը ունի արդեն դասիրակչական առանձին աշխատանքների պլան, որտեղ մեծ չափով ընդգրկվում են դասղեկները, դասիրակչական աշխատանքների կազմակերպիչը եւ արտադասարանական միջոցառումների կազմակերպման ընթացքում նաեւ արժեքային շատ խնդիրներ են լուծվում եւ նաեւ այս մասով է արժեհամակարգը ձևավորվում։ Մեր խնդիրն է պարզապես անդրադառնալ տվյալ դասաժամին։ Հուսամ պատասխանեցի ձեր հարցին։ Տեր Պետրոսյան, եթե կարելի է, ես էլ եմ ուզում իմ շնորհակալական խոսքն ասել ընկեր Պետրոսյան այս հետաքրքիր վեբինարի համար, բազմիցս եմ լսել ձեր սեմինարները կազմակերպված եւ իրոք արժեհամակարգը ձևավորվում է ոչ միայն մայրենի դասերի ընթացքում, ցանկացած առարկայի ընթացքում։ Իսկապես ես էլ եմ միանում հետո առարկայի մյուս ուսուցչին, որ ասեց քրիստոնեությունը, եկեղեցու պատմությունը ամբողջովին բարոյականություն է, բարոյականություն է, ցավոք սրտի դա պիտի հանեն, շատ եմ ցավում դրա համար։ Իսկ ձեզ անչափ շնորհակալություն, ես շատ ուրախ եմ, որ ծանոթ եմ եղել ուսուցիչ, մարդ, մանկավար Պետրոսյան Արմինեի հետ։ Շնորհակալություն հետաքրքիր եւ բովանդակալից վեբինարի համար։ Շնորհակալություն, Տիգրան Խաչատրյան։ Այսինքն դիված Մարիամ, ձեզ։ Այո, բարև ձեզ, Սեդա ջան, շնորհակալ եմ, Մարիամ Գրիգորյան, Տիկին Պետրոսյան, նախ չեմ կարող այսպես դիմել, ուզում եմ դիմել Տիկին Պետրոսյան ջան։ Շատ շնորհակալ եմ նման սեմինարի համար, բացատրեմ ինչու, որովհետև կարծես թե խոսեցիք սրտիցս, հոգուցս, ասեմ, որ ես Հայաստանի դասավանդողներից չեմ, դասավանդում եմ Սփյուռքի դպրոցներից մեկում, եւ այստեղ ձեր ներկայացրած ամբողջ վեբինարը կարծես կարմիր թելով անցնում է իմ ամբողջ իրականացված դասապրոցեսի հետ։ Այստեղ 3 խնդիր, նախ հիանալի նկար էր մտածելու եւ իրոք դա դասարան տեղափոխելու համար պարաշուտի տեսքով։ Այստեղ խնդիրը իհարկե ես դնում եմ առաջին 3 ինձ համար կարևոր հարցերի վրա, քանի որ երկրում չեմ, դրսի երեխաների հետ խորհուրդ կատարվել ժողովրդների լեզվի, մշակույթի, պատմության հանդեպ հարգալից տոլերանտ վերաբերմունքի հետ մեկտեղ, համենայն դեպս կարմիր շատ մեծ գծով ընդգծել, որ
մերը մայրենին է, մայրիկի լեզուն, որովհետև այստեղ մենք ունենք խառնամուսնություններ եւ երեխայի մոտ իհարկե ունենք այս խնդիրը նաեւ լուծելու, երբ որ հայրիկը հայ է, մայրը բնականաբար ուրիշ ազգի ներկայացուցիչ եւ մենք փորձում ենք բացատրել, որ այո, մայրենի լեզու, որովհետև սա մեր մայրիկի լեզուն է եւ այսպես զարգացնել հայրենի նկատմամբ իրենց այդ գենետիկ ունակությունը զգալու, հասկանալու, ազգային ավանդույթների պահպանման անհրաժեշտության գիտակցումը, որովհետև այլապես հնարավոր չի երեխային տանել հետագա գոնե հայերեն խոսալու, գոնե հասկանալու ճանապարհով, հայրենիքի պաշտպանության գործում սեփական դերի գիտակցության ձևավորումը Մի խոսքով այս ամենի կողքին ես կդնեի նաև ժամանակի ու պատասխանատվության հետ մեկտեղ նաև պայմանավորվածությունների դաշտ ստեղծելու ունակությունը, որովհետև այսօր երբ որ երեխային մի տեսակ վեր ես հանում իր երեխա եղած հարթությունից, նա իրոք սկսում է գիտակցել, թե ինչի մասին է խոսքը։ Եվ շատ մեծ հիացմունքով ու բավարարվածությամբ լսեցի ձեր սեմինարը, շատ շնորհակալ եմ այսպիսի հիանալի սեմինարի համար։ Շնորհակալ եմ։ Լսենք Գայանե Նազարյանին։ Շնորհակալություն։ Ես մի շատ կոնկրետ հարց եմ ուզում տալ երեխաների արտաքինի վերաբերյալ, այստեղ գուցե ասենք հիգիենիկ վիճակին է անդրադառնում, այդ արժեքին է անդրադառնում, բայց ուզում եմ ձեր կարծիքն իմանալ։ Ճիշտ է արդյոք, երբ մանավանդ աղջիկների սանրվածքին ուշադրություն են դարձնում դասարանում եւ նկատողություն են անում։ Ինչ է կարծում, կարող ենք մեզ թույլ տալ, արդյոք սա հիգիենիկ վիճակի է, դասին մասնակցելու կուլտուրային է վերաբերում, թե այնուամենայնիվ մենք նրանց ինքնասիրությանն ենք, այսպես ասած, դիպչում վիրավորում ինչ որտեղ, որովհետև երեխաները մանավանդ դեռահաս աղջիկները հաճախ վիրավորվում են, երբ ուսուցիչը մտնում է ասում է մազերդ հավաքի կամ այս ինչ սանրվածք ես արել, այս ինչ կտրվածք է, ինչ եք կարծում այս հարցը արժե անդրադառնալ սրան դասարանում։ Հիմա ասեմ, ոչ միայն շնորհակալություն հարցի համար, ոչ միայն ձեր հնչեցրած պարագայում, այլ առհասարակ աշակերտին ընդհանուր բոլորի ներկայությամբ չի կարելի նկատողություն անել որևէ բանի համար։ Եթե ուսուցիչը ունի աստելիկ, ապա դա պիտի անի նրբանկատորեն, առանց վիրավորելու սովորողի անձը, առանց վիրավորելու նրա ներաշխարհը, ինչ վերաբերում է արտաքին տեսքին, հիգիենային, կոնկրետ այդ ուսուցիչը, եթե աշակերտուհին ինչ-ինչ խնդիրներ ունի, կարող է առանձին զրույցի ձևով նրբանկատորեն, այսպես համոզելով, զրուցելով հասկացնի երեխային եւ բերի նաեւ այն գիտակցության, որ այո, հատկապես աղջկա համար շատ կարեւոր են հիգիենիկ նորմերի պահպանումը, շատ կարեւոր է արտաքին տեսքը, իսկ եթե դպրոցը նաեւ այդպիսի պահանջ է դնում եւ դա շատ կարեւոր է, բնականաբար չենք կարող թույլ տալ, որ աշակերտները հատկապես բարձր դասարանում իրենց ուզած հագուստով կամ իրենց նախընտրած արտաքին տեսքով մտնեն դպրոց, բայց դա երբ արվում է նրբանկատորեն եւ պատճառաբանված եւ երեխայի հետ ընդհանուր, այսինքն երեխային բացատրելով, բերելով գիտակցականության մակարդակին, ապա պատկերացրեք շատ հեշտությամբ ստացվում է։ Որևէ դեպքում չի կարելի երեխային ընդհանուրի մեջ նկատողություն անել, ոչ մի պարագայում։ Լավ, շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Անի Պապոյանի։ Շատ շնորհակալ եմ։ Տիկին կարելի է։ Այո, Անի Պապոյանին լսենք։ Մի խնդրանք ներողություն Անի ջան, ես անջատում եմ միկրոֆոնները, մի միացեք, ես վստահ եմ, որ առանց դրա դուք լսում եք, եթե չեք լսում ուրիշ կապիտ, հա։ Չեմ միացնի, մեր տանը աղմուկ կա իհարկե, բայց դա դες չէ վերաբերում, կարծում եմ մարդիկ հասկացան։ Լսում ենք։ Նախ շնորհակալություն թեմայի համար, թեման իսկապես շատ տարողունակ էր, մեծ էր, բայց ես մի բանի վրա կուզեի ուշադրություն հրավիրել։ Ձեր խոսքում անընդհատ հնչեցին պետք է եւ այնպեսի տպավորություն ունեմ, որ աշակերտի առջև պիտի կանգնի իդեալական անթերի ուսուցիչ, բայց արժեհամակարգի ձևավորման շատ կարևոր բաղադրիչներից մեկն էլ համարվում է այն, որ աշակերտը սովորողը հասկանա, որ իր առջև կանգնած ուսուցիչը սովորական մահկանացու է ինչպես ինքը, ինչպես իր ծնողները եւ կարող են որևէ տեղ թերանալ, որևէ տեղ ունենալ թերություններ։ Սա եւս ընդունելը եւ հասկանալ
ունենալը ուսուցչի բաց թողումները, ուսուցչի միգուցե սաների սովորողի կողմից չխրախուսվող կամ հավանության չարժանացող որևէ հատկանիշ եւս ընդունելի պիտի լինի եւ այսա կարծում եմ արժեհամակարգի ձևավորման կարևոր տարերից մեկը եւս է, որին ուղղակի դուք չանդրադառնաք։ Սա պիտի յուրաքանչյուր ուսուցիչ, բնականաբար շատ լավ կլինի, որ ասենք պետք է այսպես լինի, պետք է այնպես լինի, բայց խոստովանենք մենք բոլորս մարդիկ ենք եւ ունենք լիքը խնդիրներ, թերություններ եւ սովորողին այ պիտի հասկացնենք, որ մենք բոլորովին էլ պիտի 100%-անոց չլինենք եւ սովորողը ինքը պիտի ընդունի սա եւ երջանիկ լինի, սովորի երջանիկ լինել եւ ինքնաբավ լինել հենց այնքանով, ինչքանով ինքը կա եւ զարգացնելով իր սեփական հատկանիշները։ Շնորհակալություն։ Ես շնորհակալություն դիտարկման համար, ես թույլ տվեք չհամաձայնել ձեր կարծիքին այն առումով, որ ուսուցիչը չի կարող եւ չպետք է լիարժեք եւ լիակատար լինի, ուսուցիչը պետք է այդպեսին լինի, որովհետեւ ինքը ընտրել է հենց այս ճանապարհը, որը տանում է դեպի լուսավոր ուղիներ, որը տանում է դեպի վեհ գաղափարներ, եւ եթե ուսուցիչը ինքը կրողը չլինի այդ վեհ գաղափարների, երբեք իր հետևից հարյուրավոր աշակերտների տանել չի կարող։ Ինչ վերաբերում է անձնային որակներին, այո, ուսուցիչը ունի անձնային որակներ եւ դա պետք է ընդունել ուսուցչի անձնային որակներով այնպեսին, ինչպեսին նա կա։ Բայց ինչ վերաբերում է մասնագիտական որակներին, այստեղ եւս թույլ տվեք ձեզ հետ չհամաձայնել։ Ուսուցիչը պետք է կատարյալ լինի իր մասնագիտական պատրաստվածության մեջ, իր ստեղծագործական մոտեցման մեջ, այսինքն այն, ինչը պետք է ուսուցչին տանի դեպի լիակատար ուսումնական նպատակներ, լիակատար կրթության ապահովում։ Ինչ խոսք անձնային որակները այստեղ եթե զիջում են եւ բնական է որ կզիջեն բոլոր ուսուցիչները չեն կարող իրար նման լինել, մեկը մի քիչ արտաքինով լավ ու վատ չեմ ուզում ասել, բնականաբար աշակերտը այո սա եւս պիտի հասկանա, որ ուսուցիչն էլ սխալվելու իրավունք ունի եւ շատ լավ կլինի, որ ուսուցիչը սխալվելու դեպքում ոչ թե փուչապի մատնվի, այլ շատ հանգիստ ասել ներեցեք, սիրելի աշակերտներ, ես սխալվեցի, որպեսզի աշակերտները այո մտածեն, որ ուսուցիչն էլ մարդ է, ինքն էլ կարող է սխալվել, բայց այն ինչ որ վերաբերում է ուսուցչի կատարելատիպին, մենք այսօր պետք է ձգտենք ունենալ այդ կատարելատիպը, սա է մեր հաջողության գրավականը։ Ես այս կարծիքին եմ եւ մնում եմ հավատարիմ իմ կարծիքին։ Շնորհակալություն, ձգտելը այլ բան է, ունենալը ուրիշ։ Մենք ունենք կարծում եմ միայն այն հանգամանքը, որ այսօր այստեղ մեծաթիվ ուսուցիչներ են հավաքվել եւ անկախ իրենց հոգսերից ու գործերից մենք պատրաստ ենք մի գաղափարի շուրջ միավորվել ու մի խնդիրները կիսել, դա արդեն խոսում է ուսուցչի կատարելատիպի մասին եւ ես ողջունում եմ այդ կատարելատիպը եւ վստահ եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը իր մեջ կրում է այդ կատարյալ ուսուցչին։ Շատ լավ, շնորհակալություն, իհարկե վստահ եմ յուրաքանչյուր մարդու համար ուսուցչի կերպարը տարբեր է, Անի ասածը ես մտածեցի արդեն գուրուի կերպարի մասին, ձերը ավելի շատ առօրյա ուսուցիչ, բայց իհարկե կարելի է անընդհատ խոսել այս մասին, հիմա լսենք բավական շատ ձեռքեր են, Լուիզա Սարգսյանին։ Բարև ձեզ, ինձ համար եւս շատ հոգեհարազատ թեմա է արժեհամակարգը, եւ այս արժեհամակարգը մենք բոլոր դասաժամերին ինձ թվում է կարող ենք ձևավորել, անգամ մեր ազնիվ լինելուց, գնահատական ճիշտ դնելուց, դա եւս արժեհամակարգ է, այնպես որ միայն գրական կերպարով արժեհամակարգ չէ, որ ստեղծում ենք, եւ արժեհամակարգի մեջ ես ինձ համար կուզենայի, որ բոլորս միասնական լինենք այս արժեհամակարգ ձևավորելու մեջ, արժեհամակարգի մեջ այս աշակերտը ինձ թվում է հայտնի Առակի միջի ցայլի տեղում է, Կարապը մի կողմ է քաշում, գայլաձուկը մի կողմ է քաշում, խեցգետինը մի կողմ է քաշում, հիմա որովհետև աշակերտը դպրոցում, աշակերտը ընտանիք հասարակություն եւ աշակերտը մեծ ցավ է ինձ համար, որ ամենակարգավորելին պիտի լինի այսօր դաստիարակողի դերում հեռուստատեսության առաջ։ Ինչ կերպար են մենք սերիալներում ստեղծում, ինչ կերպարներ ստեղծում են գերազանցիկ աշակերտ, որը փաստորեն չի, ինձ սա մեծ ցավն է ու աշակերտների հետ շատ հաճախ եմ զրուցում այդ թեմայով,
Այս գերազանցիկ աշակերտը պարզվում է ինքն իրեն պաշտպանել չգիտի, ինքը դոդիկի կերպարով է եւ վեր են հանվում ինչպիսի կերպարներ, որոնք գողական են, որոնք կարող են մյուսի վրա ազդել, որոնք բոլորին կարող են բռնպարել։ Իմ մեծ ցավն է, որ մենք դպրոցից ամենակարևոր արժեք համարենք մարդուն ու մարդ ձևավորենք, որ հետո այս հասարակության մեջ մենք շատ հեշտ ապրենք, կարողանանք մեր կողքին, չգիտեմ, իրար սիրող ջերմ մարդիկ տեսնենք։ Ու այս մարդու մեջ պիտի այդ ազնվությունը այնքան շատ լինի, մեկ-մեկին հանդուրժելու ցանկությունը շատ մեծ լինի։ Այս նույն երիտասարդին, որ մենք դպրոցում չենք կարողանում ամբողջ կոլեկտիվի համատեղ ուժերով կարգավորել, վաղը նա այդ գիտակցությամբ գնում է բանակ։ Եվ մյուս կողմը այն մյուս աշակերտն է, որ թույլ աշակերտը, էլի մեծ խնդիր է, որ պիտի բարձրանա, որ ինքն իրեն էլ կարողանա գնահատել որպես մարդկային արժեք։ Ու չգիտեմ ինչքանով ենք մենք դպրոցով ուսուցիչներով կարողանալու այսպես մարդին գերագնահատելու, քանի մենք այսպիսի հաղորդումներ, այսպիսի սերիալներ ունենք, չգիտեմ։ Սա շատ մտահոգիչ է, կուզենամ բոլորիս ցավը լինի։ Եվ ես մտածում եմ արժեք մենք այն ձևով կկիրառենք, երբ որ դա մեր ցավն է, բոլորիս ցավն է այդ արժեքները, երբ որ ազնվությունը իմ ցավն է, ես ոչ թե դա դասավանդում եմ, որովհետև պետք է, այլ դա նաև իմ ցավն է։ Ես բնությանն եմ սերմանում երեխայի մեջ, որովհետև բնության նկատմամբ սեր եմ սերմանում, որովհետև դա նաև իմ սերն է։ Ես ուզում եմ երեխան զգա, որ ես էլ եմ սիրում։ Երեխան, եթե ես ասեմ հայրենասեր եղել, ես հայրենասեր չեմ, ոչ մի խոսք իմ ազդեցություն չի կարող ունենալ, այնպես որ այո, իրապես ուսուցիչը օրինակ է նաև մի ձևով, իր աշխատաբարձով նաև երբեմն, չգիտեմ, դա եւս չափանիշ է, որ կարող է այո մտածել դու, որ լավ սովորել ես, ինչ է, այսքան չես ստանում աշխատավարձը, ցավոք։ Էլի թեմաներ կարող էի ասել։ Ներողություն, իսկ դուք աշակերտներին մի ասեք ձեր աշխատավարձի չափը, փոխանցի համար գաղտնիք ունենա։ Տեղեկացված այսօր, շատ են տեղեկացված ու մի բան էլ Գիտեք ինչն եմ շատ ինձ սիրում, որ քիչ-քիչ մենք հավասար ենք դարձել աշակերտի հետ, դա շատ հաճելի է։ Մանավանդ այն դեպքում, երբ որ տեղեկատվականն այս ասպարեզում դե բնականաբար իրենք մեզանից փոքր են ու շատ ավելի տեղեկացված են, ու այդ մթնոլորտն էլ մեկը մեկին օգնելու, այստեղ այս դեպքում էլ է աշակերտն արժևորվում, այս դեպքում էլ է ինքն իրեն լավ զգում, որ ինքը կարողացավ ուսուցչին օգնել, որ ինքը մի բան գիտի, որ ինքը ավել է, որ իր իմացածը գնահատվում է։ Այսքան, չգիտեմ, Ուզենայի համատեղ ուժերով մենք իսկապես մենք, չգիտեմ, մարդուն արժևորենք։ Լուիզա, եթե մենակ կլսեք գործնական առաջարկ։ Հասմիկ Սարիբեկյանին եւ հետո ես կուզեի, եթե դեմ չեք մի 2-3 րոպեով ունենալ լսարանի ուշադրությունը։ Լսեք, Հասմիկ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ողջունում եմ բոլորին եւ շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, հանձինս ձեզ Սեդա ջան։ Ու կուզենայի հավելել, որ արժե համակարգը ձևավորվում է հենց նախադպրոցական հասակից։ Պետք է արժե համակարգ ձևավորենք նախադպրոցական հասակից եւ ավելացնենք դպրոցից ու շարունակական։ Այսքանը։ Շատ լավ։ Շատ շնորհակալություն հարցերի համար, եթե ընթացքների կլինեն կարող ենք ևս մի 10-15 հարցերը։ Հիմա ես ուղղակի կուզեի դադարեցնել